Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բախի օդ երաժշտությունն եմ դրել, որ մեր սիրելի նախագի նոր մուտացիայի կորոնավիրուսը ինշալլա բուժվի իր ուզածի համաձայն։ Մենք չենք ուզում մեր եզակի, մեր միակ աշխարհի ծաղիկ, ես կասեի երբեմն նույնիսկ ձն ծաղիկ, ձյադին ինչ-որ բան լինի։ Եվ ընդհանրապես ինձ թվում է այս երաժշտությունը հրաշք ձևով արտահայտում է ձեն բուդդիզմի նոր նիրվանայական մակարդակների հասած 17 ուժերին ընդդիմադիր, որոնք կարող են շատ հանդարտ ու հանգիստ դիտարկել այս ամեն ինձ թվում է այդ վրաններում շատ հեշտ է տենց զենի մեջ ընկնել եւ նեղանալ իմ վրա, թե ես ինչի եմ իրանց քլնգում, մարդկա տենց էլ գրում ասում է, բայց ինչի եք դուք քննադատում ընդդիմությանը, չէ որ մեղավոր է ժողովուրդը, բայց գիտեմ, բայց ձեր կողմից իշխանության բերված, ձեր որոշ մասի կողմից իշխանության բերված կոկոլիկն էլ է 2.5 տարի, 2.7 տարի ասում, նոր ժողովուրդն է ինձ բերել իշխանության, իրանք են սա, իրանք են գնում կամավոր զոհվում մեր համար, իրանք են կամավոր հողերը տալիս, իրանք են կամավոր թուրքեր գործարքի գնում, իրանք են ինձ զեն տվել։ Ու դարի ու բոլորին բացատրի, ընկի հեգելի ջրեր, ընկի կանտի ջրերու բացատրի, որ իրանք են ինչ-որ ասում, այդ կոչվում է օխլոկրատիա, ոչ թե դեմոկրատիա, այդ նշանակում է դեմոսը, որը օխլոսին օգտագործել եկել է իշխանությանը, մի օխլոսի վրից թռնում է, էլի սենց լավարդ այդում այս երաժշտությունը ձեր։ Անպայման ոսկեզուս դանակ պատառաքաղով է պետք ինչ-որ բան մատուցել հիմա այս պահին։ Ես միշտ ընդդիմությանն եմ դիմելու, որովհետև ես գիտեմ, որ կոկոլիկը դավաճանը, ես էլ հույս ունեմ, որ դուք չեք, որ դուք այս գործարքի մեջ ոչ մի մաս չունեք, դրա համար սաղ արտիլերիան սս ձեր դեմ եմ ուղղել։ Դա ես էլ մեկին եմ էլի, միած սենց ատենքից հեռու ինչ կարամ ձեզ անեմ, որ ով կարա ձեր վրա դուք հզոր ռեսուրսների տեր տիրակալ եւ այլն, ես էլ դնեմ։ Мирана, принавлись Борис на том тин враз сексо и на Кристин Вася. Там болтас. Կներեք, մի հատ էս չար կատվին հանենք, դաժե կատուս է խելացի ընդդիմություն ջան։ Այս ամենապուճուր կատուն ինքը հասկանում է, որ երբ որ ես լայվ եմ անում, ես չեմ կարա տեղիցս վեր կենամ, ու ինքը բոլոր չարությունները այդ պահին է գնում անի։ Այսինքն այն ինչ որ արգելված է մնացած ժամանակ, երբ որ ես ձեզ այսպես չեմ դիմում, ձերից չեմ զրուցում։ Իսկ դուք օրինակ կոկոլիկը Merci Monsieur Bach, it's beautiful what you're doing, but we will listen the rest afterwards. Այնպես որ գրքին ողջույններս ձեզ, ինչ որ տես կամահարական ու սենց ջղային, ինչ որ սենց, в общем, չգիտեմ էլի, կախված է ձեր էներգետիկայից, ես այդ կզգամ, ձեր ցասումը զգամ, կսկսեմ գորալով խոսալ, ձեր հանգստությունը զգամ, հանգստության կխոսեմ եւ այլն։ Anyway, այսինքն կատուն իրա կատու հալով ինքը հասկանում է, երբ կարելի է ինչ որ քայլերի դիմել։ Մեր ընդդիմությունը չգիտեմ հասկանում է թե չէ, թե տենց grand sense պլաններ ունեն, ծրագրեր ունեն, որը մեր հասարակ մահկանացուներից մտքին հասանելի չի։ Մի մասը նեղացած է, որ իրանց մերժել են այն ժամանակ, մի մասը չգիտեմ նեղացած է, վախեցած է, որ հիմա կարող է իրանք օգտագործելով այս ամեն ինչը հանեն, այս պրիդուրկին հեռացնեն, բայց արդյունքում ստացվի, որ իրանք այդքան էլ հարց լուծող չեն, в принципе, Թուրքի հետ հարցեր լուծած մարդիկ պետք է всё равно իշխանության գան, որտեվ մենք մեր թիվ 1 վտանգը ոչ առանց իրանց մասնակցության, հիմա Թուրքն է, բարի բուն իմաստով Թուրքը, ես խնդրում եմ ձեր ուղեղների ֆայլացեկաներում անպայման Ադրբեջան ասելիս հասկանաք Թուրքիա, Թուրքիա ասելիս հասկանաք Ադրբեջան, այսինքն ինչ որ կոկոլիկը անում է, որպեսզի ընդունելի լինի Ադրբեջանի համար, ինքը անում ամեն ինչ, որպեսզի ընդունելի լինի Թուրքիայի համար, դա նշանակում է հրաժարվել ցեղասպանության պահանջատիրությունից, հրաժարվել Արևմտյան Հայաստանից ու вообще հրաժարվել Հայաստան կոչվածից, որը ցանսուչիլերի ասած մեզ թողել են, որպեսզի մեզ այնտեղ թաղեն կոլեկտիվ գերեզմանոց ու որոշ չափով դա արդեն իրականացրել են, դրան այդ փաստարկը վկայում է կորոնավիրուսից եւ պատերազմից առաջացած մեր նոր զոհերի գերեզմանոցները, որոնք ոչ ոք չի նկարահանում, դրանց մասին չի խոսում, այտենց։ Այսինքն մենք ինչ որ տենց գառների լռությունը, թե ինչա, չեմ հասկանում, կամ ավելի սարսափելի մի տարբերակ, որ ընդդիմությունը այս ամեն ինչից տեղյակ է,
այդքան էլ դեմ չեն ու իրենք իսկապես սպասում են, որ կոկոլիկը գնա, ստորագրի այս խայտարակությունը, հետո իրենք լեգիտիմություն, չլեգիտիմություն խաղացնեն, ոնց որ արել են 2-7 տարի բոլոր հարցերում, այսինքն մենք հիմա գործ ունենք ծրագրավորված թուրք բրիտանական ծրագրերով, այնպես իսրայելական մտահղացումներով իր բոլոր հակա-իրանական զեղումներով, որը ներկայիս իրավիճակն է Հայաստանի ներկայացում, ինքը բնույթով մինչև ողնուծուցը հակա-իրանական է։ Anyway, իրենց ծրագրած հաշվարկված քայլերով, ոչ առաջին անգամ հայ ազգի դեմ գործարկված սցենարով, իրենք հանգիստ, իրենց գործը առաջ են տանում։ Ոչ մի, ոնց ասեմ, ոչ մի պահ իրենք խնդիր չեն ունեցել ապացուցելու, որ իրենց քայլերը ինչ որ այդպես իրավաչափ գործողություններ են, որ սահմանադրությանը համապատասխանում են։ Իրենք այդպիսի խնդիր չունեն։ Առհասարակ Բրիտանիան լիքը ցեղասպանություններ անելիս ու շարունակելով անել նույնիսկ այս պահին, որ ես խոսում եմ, իրենք որևէ մեկի իրավականության հետ խնդիր չունեն։ Իրանց համար իրանց օրենքն է։ Ոնց կուզեն, այնպես էլ ես չայնիկն է։ Միջազգային իրավական նորմերից են հեռացել, իրենց բնույթի մեջ է դա մտնում։ Քրիստոնեական սկզբունքներից են հեռացել, իրանք իրանց եկեղեցին են ստեղծել, իրանք իրանց իրավահամակարգն են ստեղծել, միջազգային իրավունքի նորմերի, իրենց մեկնաբանության ինտերպրետացիայի մոտեցումները ունեն այնպես, որպեսզի Աֆղանստանում, Իրաքում եւ այլ վայրերում իրենց գործած հանցագործությունների համար երբևէ միջազգային մեղադրյալի աթոռին չնստեն, այդ իսկ պատճառով էլ միջազգային քրեական դատարանի կոնվենցիան իրենք չեն վավերացնում, անդամ չեն համարվում ոչ Ամերիկայի Միացյալ Նահանգները, ոչ Իսրայելը, ոչ Թուրքիան եւ այս գլոբալ մակարդակով հակաիրավական գործողությունների լեզվով միշտ առաջադրվող, առաջնորդվող հասարակությունը, որը քաղաքակրթության մեծ հայտ է ներկայացնում գլոբալիստ իշխանության ամբողջ դարի մասշտաբով, այս 21-րդ դարի եւ հետագայի առումով եւս հանուն օվկիանոսի խորքում գտնվող ռեսուրսներից մինչեւ գետերքում գտնվող ռեսուրսների օգտագործման իր միակ մոնոպոլ իրավունքի, իսկ դա շատ լուրջ ծրագիր է իրանց համար, իրենք այդպես ոնց ասեմ, պարզ խնդիրներ լուծելու համար չի այս ամբողջացիան իրականացվում, այսինքն այն ծրագրավորումը իրենց առաջիկա գործողությունների իրենք առնվազն հաշվարկել են 100 տարի, եթե ոչ ավելի մեզնից առաջ գտնվող տարիների օրացույցով, այն դեպքում, երբ մենք մեր իսկ ազգային շահերի օրացույց անգամ չունենք եւ 700 տարի հետ ենք մնացել, այդ օրացույցի մեր շահերից բխող անհրաժեշտությունը իրականություն դարձնելուն ուղղված որևէ ծրագրերից, որևէ քայլերից եւ հանկարծ այդ 7 տարի մեջ առաջին անգամ Արցախցի հայություն ոտքի կանգնեց եւ ստեղծեց մեկ միացյալ ճիշտ անվտանգային գոտի ունեցող Հայաստան, որը պետք է գնար դեպի պետականության կայացում եւ 2-7 տարի առաջ միանգամայն կրկին միջազգային ծրագրավորված պայմաններում մեր պետությունը մեզնից խլեցին ու շարունակում են խլել։ Ու ես ուզում եմ ինձ թեկուզ այս լայվի ընթացքում ոչ թե առանձին զանգերով, ոչ թե, չգիտեմ, այնտեղ միջնորդավորված մեսեջներով եւ չգիտեմ ինչերով, երեխեք, եկեք այս լայվի տակ եկեք խոսացեք այն, ինչը որ մենք ուզում ենք հասկանանք։ Մենք չենք հասկանում ձեր լռությունը։ Մեկ ընդդիմության մասին է խոսքը։ Մենք չենք, ես օրինակ այսօր ստատուսներ եմ տեսել, որտեղ դուք դեռևս կրկնում եք, որ ժողովուրդն է մեղավոր, որը չի գալիս, չի կանգնում։ Ես ինչ սկսվել է այս չարաբաստիկ ամանորը, ես չեմ տեսել, որ դուք հանրահավաքի կոչ անեք։ Ես տեսել եմ, որ դուք հավաքվում եք եկեղեցի պաշտպանելու, ինչը շատ կարևոր է։ Ես չեմ տեսել լուր ցածման երթ նույն շուրնուխից սկսած, այսինքն հազարավոր առիթներ, եւ ողջ Սյունիքը ձեզ կմիանա, շուրնուխից, չգիտեմ, քայլում է Երևան կամ ավտոերթով է գալիս, եթե ցուրտ է եւ այլն։ Ես չեմ տեսնում նման շարժ, ես չեմ տեսնում հանրահավաք, որը իզեն է կոչում, իզեն հայի համար զենքը իր գիտելիքն է, իր կենսաբանական, այսպես կենսական շահերը պաշտպանելու իր բնազդի վրա հիմնավորված ճիշտ գիտակցումն է, իր արդարացիցացման, որտեղ ես անընդհատ կրկնել եմ եւ կկրկնեմ, չկա տարածաշրջանում այնպիսի ազգ, որը արժանի է իր անկախ պետականությանը, այնպես ու այնչափ, ինչպես Հայաստանը եւ հայ ազգը, ոչ քաղաքակրթական ցուցանիշներով, ոչ ժողովրդավարության վերաբերյալ իսկապես ինքնաբուխ, իսկապես հայամետ եւ հայացին մտաշխարով, չկա տենց ազգ։ Մենք որպես մայր ենք եղել այլ քաղաքակրթությունների համար։ Եվ մինչև հիմա որպես այդպիսին կանք բազում այլ ազգերի համար, ընդ որում ամենահզոր պետություններում հենց այս պահին կան նման հայեր։
Ես ուզում եմ հասկանալ, դուք ինչի որևէ կոնկրետ գործողություն չեք կատարում։ Ինչու եք դուք բաժանված, ինչու եք դուք պարակտված։ Ընդ որում այդ կատվից մասին, որ խոսում եմ, որ ես լայվ եմ անում, ինքը հասկանում է, ինքը կարա գնանի այն ինչ որ արգելված է սովորաբար, որովհետև ինքը տեսնում է, ես նստում եմ աթոռին, ես չեմ շարժվում։ Մնացած ժամանակ ամբողջ տարածքը իմ տնօրինության տակ է։ Ինքը այն մյուս կատուներին էլ է խրախուսում, ես 4 կատու ունեմ, իրանց էլ հետն է բերում, բայց բոլորը իրանից մեծ են ընդ որում, իրանից շատ են։ Նո ինքը բանն է, ամենանախոչիվին է, այն մնացածին էլ հետ է միավորում, բերում այդ չարությունները անելու։ Ընդ որում ինքը այտենց պուճուր հալով այն մնացած այն մեծերին, կերած խմածներին, ասում է արի ես գիտեմ ինչ եմ անում, արի իմ հետևից։ Այսինքն համ առաջնորդը, համ պատասխանատվություն է վերցնում, համ հասկանում է երբ է գործելու ճիշտ ժամանակը, համ իր հետևից տանում է։ Ու ինքը ամենակիչ ռեսուրսը ունի, ինքը ամենաքչակերն է այդ բոլորի մեջ, իրանք ավելի շատ են ուտում են մնացածը։ Ես ուզում եմ հասկանալ, այսքան առիթներ, որ ձեզ տրվել է, այդքան անգամներ, որ ողջ հասարակության իսկապես գիտակից շերտը մի քանի տասնյակ հազարով դուրս է եկել ձեր հետ երթի, դուրս է եկել հավաքվել օպերայի բակում, դուրս է եկել շատ բարենպաստ եղանակային պայմաններում։ Ինչու ձեզնից ոչ մեկ այդ մի փոքր Վասյայի անուններ, շատ ռուսական խարակտերիստիկաներ ունի այդ կատուն, իրանց մեջի միակ մոխրագույնն է, շատ եզակի են այդ մոխրագույն կատուներից, դու մենք դա սլավոնական ծագում ունեցող կատու է։ Ինչի ձեզնից ոչ ոք չի վերցնում առաջնորդի դերը։ Ընդամենը Կոկոլ Դավաճանին հեռացնելու process-ի ընթացքում առաջնորդի դերը, ոչ թե որ ես ձեզ առաջնորդ եմ, հետո ես դառնամ այս ինչ են ինչը։ No։ Չէ որ դուք ինքներդ դուրս եք եկել, դուք ինքներդ դուրս եք եկել եւ մեզ ասել եք, որ դուք համաձայնել եք, որ ունեք մեկ միասնական տեխնացու։ Դուք ունեք միասնական տեխնացուն, դուք պետք է ասեք ովքեր են, այն ժամանակավոր կառավարության անհատ ղեկավարները, որոնք հանձն են առնելու որոշակի ոլորտներ, եւ մենք ձեզնից մեծ մասին գիտենք, այսինքն նախապես մեզ պետք է դա բացատրեք եւ ներկայացնեք ճանապարհակարգ, իմի բերելով ձեր բոլորի ռեսուրսները։ Մենք այդպես ենք դա պատկերացնում։ Եթե ԲՀԿ-ն կարող է հսկայական այն մարդկանց, ում իրենք բարեգործություն, գործով ապահովել եւ այլ տնտեսական գործունեությամբ են ապահովում, ուրեմն դուք կարող եք բերել այդ անհատներին, ոչ թե կարող եք դուք պարտավոր եք իրենց բացատրել, թե ինչպիսի վտանգի մեջ է պետությունը, ու այստեղ ոչ մեկ չասի, դու Եվրոպայից ես խոսում, Հունաստանը շատ հետաքրքիր է, ինքը Եվրոպայի, այսպես որպես այդպիսին ծննդավայրն է, ու ինքը մի տեսակ չի համեմատվում այն մնացած Եվրոպայի հետ, ու ընդհանրապես չկա այդպես միատարր Եվրոպա, որտեղ բոլորը ուզում են, որ բոլորը լինեն, չգիտեմ, այնտեղ LGBT-ական ախանդավորականներ, ոչ մեկ ընտանեկան արժեքներ չունի, ու սաղ ու մենակ տենց, в общем, տենց բան չկա, այս երկիրը ունի բնազդային ժողովրդավարության եւ իր հավատքի, ընդ որում ժողովրդավարությունը հենվում է հավատքի ինստիտուտների վրա, ինքը բավականին պահպանողական է, համեմատելու չի օրինակ Շվեդիայի ու չգիտեմ ինչերի հետ, իրենք իրենց կաշվից դուրս չեն գալիս, քանի որ գաղութատիրական տերություն չեն եղել, որպեսզի ապացուցեն, որ անհայտ ցակման աֆրիկյան կամ թուրք իմիգրանտների, որ իրանք բոլորի համար հավասար իրավունք ապահովող, իրանք ասում են այն գլխից հույները բոլորի հանդեպ հավասար մոտեցում ունեն։ Ու այստեղ միանգամայն լրիվ տարբեր մթնոլորտ է, ու շատ մեր հայկականության հետ կապ ունեցող, ու շատ նույն Ռուսաստանի հետ կապ ունեցող, ինքը շատ տարբեր մշակույթ է, այնպես որ մի ասեք։ Ես այստեղ տեսնում եմ քաղաքական գործիչներ, որոնք 100%-անոց պատասխանատվությամբ, թե կորոնավիրուսի հարցերով, թե տնտեսական ճգնաժամի, թե Թուրքիայի նետած մարտահրավերներին պատասխան տալիս, աբսոլյուտ պատասխանատվությամբ ամեն մեկը գնում է իր համայնքներ, ամեն կուսակցություն եւ բացատրում են ինչ է կատարվում, եւ խորհրդակցում են, եւ խոսում են։ Ես չեմ տեսնում այդ աշխատանքը, այսինքն դուք պետք է այդ մարդկանց բերեք, իրենց բացատրեք հանուն ինչի են դուս եկել, հանուն հայրենիքի, այլ ոչ թե հանուն կուսակցության, այլ այսինչանի, հա, կամ այսինչանի։
Նույն ձևով այն մյուս ռեսուրսը, այն մյուս կուսակցությունը մարդկանց բերի հայրենասիրական ոգին բարձրացնելու հայ ազգային ազատագրական երգերաշտությամբ, որի համար ինքը 130 տարի մարտնչել է եւ այլն, այն մյուս ուժը բերի իսկապես ամենաուժային համակարգում իր ունեցած բոլոր կոնտակտներին, սպայական անձնակազմերին եւ այլնին, այն մյուսը բերի իր մասային, այսինքն ամեն մեկը ինչ որ մի բան պետքա բերեք առանց դեպի ձեր կողմ քաշելու, որտեվ դուք մեզ ասել եք, որ դուք ունեք մեկ ընդհանուր թեկնածու, դուք խնդիր չունեք։ Դուք բոլորդ ասում եք, որ իշխանություն վերցնելու խնդիր չունեք, բայց ձեր վարքագիծը այլ բան է ապացուցում։ Այսօր մենք ի տարբերություն նոյեմբերի 9-ի 10-11-ի իրադարձությունների նախ գիտենք, որ կա այն փաստաթուղթը, որի տակ պետք է այս դավաճան հիմար գնա եւ ստորագրի, եւ նա չի կարող դրանից խուսափել, դրա ամենաառաջին ցայտուն ապացույցը նա է, որ Արմեն Սարգսյանը թռած է, Արմեն Սարգսյանը 27 տարի ապացուցում է, որ բոլոր կուլմինացիոն պահերին ինքը թռնում է, ինքը տենց տատիկս մահացել էր, շունը օրագիրս կերել էր, տնային աշխատանքից տետերը ընկել էր գազի վրա, վառվել էր ձվածեղեփելուց, ինչ որ սա էլի տակությունս բարձացել է չեմ կարագամ դասի բան, հայվանը այդ վիճակների մեջ է, իրա տիրուհին իրանը դե կանչել է, ինքն էլ էցաղ գործողություններ անում է, ու պետք չի մտածել, որ ասենք այդ բրիտանա-թուրքա-իսրայելյան այս ծրագրին ոչ մի ազգ չի դիմադրում կամ իրանք ոնց ասել են տենց է պետքա լինի եւ այլն, ես տեսնում եմ, որ այն ազգերը, որոնք ասում են ոչ, որոնք դրա դեմ որոշակի դիվանագիտական ռազմավարական քայլերի են գնում, իրենց մոտ ստացվում է կակ մինիմում ժամանակ գնել եւ կակ մինիմում իրենց երկրի սուվերեն սահմանները իրենց ամբողջականությամբ պահել, այն ինչ որ ստատուս քվոյի եւ բխում է իրենց շահերից, պահպանել այդ ստատուս քվոն եւ սիրուն միևնույն ժամանակ աշխատել իրենց գործընկեր պետությունների հետ, այսինքն մեր ձեռքում է այդ ամեն ինչը։ Այսինքն չի կարելի անընդհատ ուրիշներին մեղադրել։ Դուք ինչի այդ միասնական քայլերին չեք գնում։ Դուք ինչ եք ասում, Արմեն Սարգսյանը մեղավոր էր, իրան բերեց, այս ինչ է, դուք եք ինչ որ մարդիկ բերել։ Դուք ինքներդ կերել եք այդ խայծը, դուք ինքներդ 27 տարի առաջ այդ անասուն հայվանի կողքը կանգնել եք, այդ անասուն հայվանի հետ աշխատել եք եւ այլն, այսինքն մենք էլ սկսենք ձեզ մեղադրել։ Այսինքն դուք այդ պոպուլիզմի ալիքը օգտագործելով նույն 27 տարի առաջի նախկիններ, բայց ուրիշ ձևով, էլի մի քիչ ուրիշ լեզվամտածողությամբ, փորձում եք ինքներդ դեպի ձեզ քաշել վերմակի կտորը։ Մենք գիտենք, որ կա այդ փաստաթուղթը։ Մենք գիտենք, որ այդ փաստաթուղթը իրենից ենթադրում է հայկական զորքերի դուրսբերում Արցախից մշտապես։ Մենք այսօր ունենք տվյալներ, ըստ որի հայոց բանակը կրճատում են։ Մենք ունենք տվյալներ, որ անպայման այն ինչ որ դե ֆակտո կոկոլ անասունի բանավոր ինչ որ խմած կպծրած վիճակների ես գտնում եմ վաճառքի, գործարքի process-ում հանձնվել է թուրքերին, հիմա պետք է դա վավերացվի եւ լեգիտիմացվի։ Մենք սա գիտենք, նոյեմբերի 10-11-ին ինին չգիտենք, հիմա մենք գիտենք, ինչու չկա կոչ հայության, ինչու չկա, չէ, պետք չի արժանապատվության երթ։ Հիմա ցասման երթ է պետք, ինչի չկա այդ երթը։ Ինչու ձեր մեջ կան ուժեր, որոնք գնացել Արմեն Սարգսյանի հետ հանդիպել էին ու որից հետո փոխվեց ցույցերի ընթացքը։ Ոնց որ թամադաների հավաքածու լիներ, ոնց որ ինչպես չգիտեմ, կոնցերտ մեյստերություն անողներ հայտնվեցին, նույն ճառը տարբեր կոնսպեկտներով խոսողներ հայտնվեցին եւ այլն։ Այսինքն մարդիկ դուրս էին եկել, չէ՞։ Եկել էր չէ հասարակությունը, դուք ինչ երեսով եք հիմա մեղադրում, որ իբր թե բան է, մարդիկ քնած են, մարդիկ չեն ուզում, մենք կոչ ենք անում, իրան չեն գալիս, իրան քանի անգամ գան պրագուլկը, ինչ է բաց օդում պրագուլկաներ անելու, ու իրենց շատերը իրենցից գրել են, որ իրանք նաև նույնիսկ հիվանդություն են ձեռք բերել, հիվանդացել են այդ ձեր անասունությունների հետևանքով։ Ասենք դուք չունեք ճանապարհակարտես, ունեք այսինքն ձեր միասնական թեկնածուն, ներկայացրեք ձեր կառավարական ժամանակավոր կառավարության կազմը ու մի ասեք, որ ինքը մի տարի ալնելու ու իր ամբողջ նպատակը արտահերտ ընտրությունը պետք է լինի, որ ձեր նման ավարաները գան իշխանության։ Իսկ թվում է Վանեցյանը ով աշխատել է Կոկոլի հետ, մինչ արտահերտ կազմակերպելը, առնվազն պարտքա եսի միջքանիկը պետք է պատասխանի այդ հարցերին։ Ոչ թե տենց սահուն անցում կատարի դեպի իշխանության աթոռ։ Նույնը վերաբերում է շշերով ջուր բերած ԲՀԿ-ին, առանց նեղանալու, no hard feelings, հա։
Դուք իրանց կողքը, Նիկոլենց կողքը կանգնել եք, դուք իրանց հետ մինչև այսօր գնում եք պարլամենտ գործի ու դուք ներկայացնում եք հիմա այդ խաղն եք խաղալու, ինքը գնալու է Մոսկվա ստորագրի, հետո հետ գա, ու դուք սկսելու եք մեզ հեքիաթներ պատմել, որ Վիզիտիլի այդ հայտարարությունը, այս նոր ստորագրած ինքը կարա մենակ ուժի մեջ մտնի, եթե պարլամենտում դա վավերացվի այսքան ձենով, հետո այդքա պետքա ուղարկվի սահմանադրական դատարանը դա կարծիք, այսինքն քանի անգամ գնամ ու գամ Մինչ այդ մենք կարդում ենք, որ, այսինքն բացի նրանից, որ բոլորս դիտում ենք այսօր կադրերը, թե ինչպես են ադրբեջանցիները Կապանի օդանավակայանը իրենց տեսադաշտի մեջ պահել, այլ մենք ունենք ինֆորմացիա, որ իրենք այնտեղ ռազմական վրանային փոքրիկ այսպես քաղաք են ստեղծել, ռազմական դիրքերով, մենք կարդում ենք, որ երկու օդանավ զինյալներ են Թուրքիայից, Անկարայից Բաքու բերվել, իսկ իրանք չեն գալիս, հենց նենց, մենք կարդում ենք, որ Ադրբեջանցիները շարունակում են ամբողջ շփման գծով սադրանքի գնալ։ Մենք այսօր այսպես թեթև ձեռքով մի անասուն կերպարի, որը կոչվում է Մանյաչկա Գրիգորյան, որը ինչ որ տենց պրես սեկրետարի աշխատում խոսնակն է, այդ կտցրած խմած լակած անասունի, ու ես ոչ մի բարի խոսք չունեմ որևէ մեկի հետ, ով կտցրած խմած անասունի կողքը կանգնած աշխատում է, ես գտնում եմ բոլորը պետք է հրաժարական տան։ Не то, что մանդատ վայր դնել, ինքը վաղուց ազգային ժողով չի, վաղուց կառավարությունը Հայաստանի Հանրապետության կառավարություն չի, մեր մոտ թուրքեր են իշխում, ու այս երեխեն էլ է թուրք։ Իմ համար սաղ թուրք են, որ այս սաղ process-ին մասնակցում է, լռությամբ, ակտիվությամբ, չգիտես, սաղ թուրք եք դուք, որտեղ որ թուրքի հետ աշխատում, այն թուրքը։ Ինքը այսօր մեզ ասում է, որ դե Հայաստանը պատրաստ է, որ Նախիջևանի կարիդորից օգտվի Այն ինչ որ Ադրբեջանը Թուրքիան պետք է կառուցեն Նախիջևանից գնա, մենք էլ դրանից օգտվենք, որ ինչ որ Իրան իջնենք, ինչ որ բան, աղջիկ ջան, մենք Իրանի հետ ունենք ընդհանուր սահման։ Այսինքն իրանք մեզ նախապատրաստում են, որ մեղրին են տալու, որովհետև թուրքական ծրագրով մեղրիով անցնող ցանկացած ենթակառուցվածքային համակարգ դեռևս 2001 թվականից հաշվարկվել է, որ այդ ճանապարհի երկու կողմին ոչ մի հայ չի ապրելու։ Ես դրա մասին առանձին լայվ եմ արել, Կոկոլիկի գրած 2001 թվականի հոդվածի դրան հաջորդող լայվ մի թուրք հատուկ ծառայությունների աշխատողի, որը ներկայացրել է Թուրգուտ Օզալի ներկայացրած ծրագրի մասին, որով ինքը այցելել է Բաքու, այդ նույն 2001-ին Չարաբաստիկ, իրենք մեղրին են վերցնելու։ Հիմիկվանից ասում եմ, չհոգնակ էլի է տենց ու դա հերք ենք այնտեղ միացյալ հայկական միացյալ տեղեկատվական ադրբեջանական միացյալ թուրքական տեղեկատվական կենտրոնը դուսա գալու եւ ասի որոշ հայտնի ուժեր ասում են որ մենք այս ինչ բանը տալիս ենք թուրքերին դա այդպես չէ այսինքն սպասենք որ վավերացնեն նոր այն ինչ որ դե ֆակտո կատարվում է մենք չպետք է դրա մասին խոսանք իրանց կարծիքով մենք այդպես կտցրած քնած ենք բայց մենք ոչ կտցրած ենք ոչ քնած ենք Ու հետո այդ աղջիկը շարունակում ասում է մենք պատրաստ ենք տանք այդ ճանապարհները իրանք օգտագործեն բայց մենք չենք կարող դա թույլ տալ քանի դեռ մեր տղաները գերեվարության մեջ են ու այս թեզը լիքը մարդիկ սենցի փրթե գերիներ հողերի դիմաց եւ բան դուք հասկանում եք որ դա էլ է ծրագրի մաս որը իրականացրել է Խուճուճը, Կոկոլը, Արմեն Սարգսյանը, Օնիկ, what's his name, Գասպարյանը, այդ գենշտաբի, այդ որ ասել է ոչ, զորքը չի իջնի քաղաք, ու սաղ սենց ուրախացել էին։ Իրա գործը Կոկոլ անասունին տեղում բռնել, նստեցնելն է ռազմական տրիբունալ, ամեն ինչ լսեցնելն է, եթե անհրաժեշտ է, պետք է մահապատիժն էլ հետ բերի, իրան տեղում գյուլի, այդ պետք է անի Օնիկ Գասպարյանը։ Դրանից այսքան պակաս լյուբոյ բան որ ինքը անում է, այդ թրքամետ գործունեությունն է։ Սա դե վաղոն թուրքերի թուրքն է, էկոնոմիկայի են անասուն նախարարը թուրքերի ոչ թրքաշեն Հայաստանում ենք հիմա մենք ապրում, ուտես տրիքի հոտը հել լնգել այսպես ասած, ով ասել, որ ինչ-որ մեկը նախապայմաններ կարա դնի պատերազմի ժամանակվա գերիներին իրենց հայրենիք վերադարձնելու առումով Եթե կան միջազգային համապատասխան նորմեր, ըստ որի առանց որևէ պայմանների, առանց որևէ նախապայմանի, եթե կապիտուլյացիան արդեն ստորագրվել է, դրա հաջորդ օրը բոլոր պատերազմի գերիները պետք է վերադարձվեն։ Ու կրկին, ընդդիմությունը նստած մեկնաբանում է Մանյաչկայի գրած անասունությունը։
Ես այսօր դաժե մարդ եմ տեսել, ասում եմ դե մի քիչ այտենց ծնողներին հասկանալով բան։ Այսինքն եթե ընդհանուր գնում է այնպիսի գործընթաց, որ նշածս իրադարձությունները, այսինքն թուրքերը դիրքավորվում են բոլոր ստրատեգիական կարևորության կետերում, իրենց ողջ զինուժով, ամբողջ թուրքա-բրիտանա-իսրայելյան ռազմական հետախուզական թևը վխտում է Ադրբեջանի կողմից ոչ թե գրավված, այլ խուճուճի նվիրած տարածքներում թիրախիտակ է պահում ողջ Հայաստանը։ Այսինքն Հայաստանը արդեն իսկ ամբողջապես գերեվարվելու է Թուրքի կողմից։ Եթե մենք բոլորս գերի ենք ընկել, ամբողջ ազգը այսօր գերի է։ Դուք ասում եք այդ գերիները վերադարձնելու համար, օքեյ է գնալ ու այս սաղ հողերի դե ֆակտո հանձնումը դե յուրե վավերացնել նշանակում է անվերադառնալիություն։ Նշանակում է հրաժարվել Սևրից էլ, Մոսկվայից էլ, Ղարսի պայմանագրից էլ, հրաժարվել պահանջատիրությունից, հրաժարվել Արարատ լեռից, հրաժարվել ամեն ինչից, որ 100 տարի մարտնչել են արևմտահայերը եւ սփյուռքը հայությունը։ Ինչ իրավունք ունի Կոկոլը, ինչ իրավունք ունի այսօր կտրուկ քայլերի չգնալու հոյդան, լինեք արևմուտքում, մերձավոր արևելքում, թե Հայաստանում։ Ինչու՞մն ազատերժ կան։ Դուք համաձայն եք այս ամեն ինչի հետ։ Համաձայն եք դուք այս ամեն ինչի հետ, դուք սաղդ օքեյ եք, այդ հողերը որ պետք է հանձնվի, դուք սաղդ օքեյ եք, եթե օքեյ եք, դուս եկեք, ասեք, մենք էլ սենց չհոգնենք ձեր վրա։ ԲՀԿ-ն ինչից է վախենում, ինչի ձեր մարդիկ չկան, այն վաղտ այդքան 1000 հոգի մարդ եք բերել։ Վանեցյանը չունի այդ ներուժը սպաներին ոտքի կանգնեցնելու։ Ես մինչև հունվարի 11-ը մեծ համահայկական հանրահավաքի կոչ ոչ մի կուսակցությունից չեմ լսում։ Ես չեմ տեսնում միացյալ հարթակ, ընդդիմադիր։ Դուք ոնց եք իշխանություն պահելու, եթե ամբողջ Հայաստանը գերի դառնա, դուք որտեղ ինչ աթոռի հավակնություն եք ներկայացնում, եթե մեր դեմ պատրաստվում է հսկայածավալ պատերազմ։ Եթե կա մեկ այլ պերսպեկտիվա, եթե կա, որ ինչ-որ ռուսական կողմը ձեզ ինչ-որ բաներ է խոստացել, կարող եք մեզ ներկայացնել ինչ հիմնավորմամբ եք դուք ռուսական կողմի խոստումներին հավատում, ինչ երաշխիքներով եք հավատում։ Այդ ռիսկային վերլուծությունը, այդ խոստումների իրականացվել է, թե ոչ, թե ամեն մեկը մի երկու գեներալ ծանոթ ունի, չգիտեմ ինչ ունի այս կողմ այն կողմ։ Ինչ գիտեք, որ իրան գործարքի մեջ չեն մտնի, դուք Կրեմլյան որ թևի, ասենք թուրքական լոբիի հետ աշխատող թևի վրա կարում եք, եթե կարում եք նենց ոնց որ ամերիկահայ լոբին էր կարողանում իր արևին թուրք Տրամփ-Էրդողան հարաբերությունների վրա, դուք մեզ պետք չեք, այդ անալիտիկան արվել է ձեր ուժերի կողմից, ինչի չկա որևէ կոչ մինչև հունվարի 11 Ինչու չկա ձեր վերահաստատումը, որ այո, Վազգեն Մանուկյանը մեր միասնական թեկնածուն է, չկա այնպիսի մի հանդիպում, ըստ որի դուք բոլորդ նշանակում եք այդ կազմը, որը տարբեր ոլորտներ պետք է կառավարի, որպեսզի ազգային փրկության շարժումը ստեղծվի եւ իրեն կառավարեն այդ իրավիճակը, եւ այդ կազմով ինչու որոշում չեք ընդունում, որով հայտարարում եք այս իշխանությունների ամբողջ ապօրինի քայլերը 2018-ից սկսած մինչև հիմա, որպես հակասահմանադրական, եւ ըստ այդմ բոլորը ձեր էլեկտորատի հետ վարում եք համապատասխան աշխատանքներ ու բոլորին, բոլոր շրջաններից, ամեն ինչից, կենտրոնացնելով ձեր ռեսուրսը, կենտրոնացնելով սպայական կազմի, հայրենասեր սպայական կազմի ամբողջ ներուժը, դուրս գաք այս անասունի դեմ, ինչև դուք ներկում այն պատկերը, որ իբրև թե հայազգը համաձայն այս ամեն ինչի հետ այն դեպքում, երբ որ ոչ ոք համաձայն չի։ Դուք ինչի եք տոնում, չգիտեմ, Christmas, չգիտեմ, ընդեղ այսօրը մերելոցներ, վաղը ինչ տոն եք մտածելու, այն մյուս օրը ինչ տոն եք, ինչ եք մտածելու, որը արդարացնում է ձեր փողոց դուրս չգալը, կամ ինչ եք դուք հայտ ներկայացնում ընդդիմության, եթե դուք չեք կարողանալու այդ ընդդիմությունը լինել։ Ստեղ ինչ գաղափար պետք է կիսվի, Անի ջան, ասում եք 17 հավասար է 5+4+2+ չգիտեմ ինչ պետք է լինի։ Եթե այս անասուն հայվանը Թուրքին նվիրել է թուրքերի
ամենաերկար երազած խաղաքարտը պանթուրալիզմի միջանցքի բացումը, որը եղել է իրանց դարավոր երազանքը, եթե սրանք տալիս են, ու դա անում են ասելով, որ կա մեկ թուրքական ազգային գաղափար, չկան տարբեր ազգեր, կա մեկ ազգ մի քանի պետություններ, այդ 17-ը իրանք տեղ ունեն մանևրելու, որ ընկնեն ինչ-որ տենց այս մեկի հետ այս ինչ բանով համաձայն չի կամ այս կողմ կամ այն կողմ, կամ որտեղ է լեգիտիմությունը, երբ որ իրենցից ոմանք գնում են բանակցությունների, կոկոլականների հետ կամ իմ քայլականների հետ, ես չեմ հասկանում, ինչի են ԲՀԿ-ի պատգամավորները դեռևս նստում ազգային ժողովում, ձեր կարծիքով ինչ-որ տենց մեր համազգային փրկության շարժումը պետք է ինչ-որ տենց օրենսդրական պրոցեսներով ուղղորդվի, եթե այս ամբողջ իշխանությունը հակասահմանադրականն է, դու կապիտուլյանտի հետ նստած քննարկելու եք, ոնց ինքը չկապիտուլացվի, այդ մենք ենք գիժ, թե դուք եք գիժ, մեզ գժի տեղ եք դնում։ Ու մենք չպետք է անենք այն եզրահանգումը, ըստ որի դուք գնում եք քաղաքական ինչ-որ դիվիդենտներ շահելու շատ անշահաբեր ճանապարհով։ Ձեր ստավկան ոչ թե հայրենիքի վրա է դրված, ձեր ստավկան դրած է ձեր իսկ աթոռների ու ձեր փոքր նեղ շահերի վրա։ Ու այդ զռում է։ Ու շարը չգցեք ժողովրդի վրա։ Ես էլ եմ ժողովուրդ, ես մենք բոլորս այս լսարանում մենք սաղը ժողովուրդ ենք։ Ու լիքը մարդ եկել է, ու լիքը մարդ ցենց իմ ինբոքսը լցրել է, ասելով որ ան հենց այն պահին, որ պետք է ինչ-որ մեկը հայտնվեր ու ասեր, ոստիկանության հետ խոսեր, մտնեին, վերցնեին, այդ ախմախին չգիտեմ ինչ, ոչ մեկ չի հայտնվել։ Ոմանք հարմարավետորեն այդ պահին գտնվելիս են եղել ԱԱԾ-ում, չոր չգիտեմ ինչում, ինչ եք գնացել ԱԱԾ, չգնայեք, թողան տենց կամերաների դն, իրանց ինադու հենեք գնացեք ցույցի։ Թող գան կամերաների առաջ այդ ԱԱԾ-ի սպանել դες հրավիրել են զրույցի, թող գան այդտեղ զրույցեն, մենք էլ լայվով նայենք։ Desperate situations demand desperate measures։ Մենք force majeure-ային de facto իրավիճակի հետ գործ ունենք, ուրեմն force majeure-ային գործողություններ պետք է լինեն։ Դուք եկել եք force majeure-ային պայմաններում, մեզ պատմում եք ինչ-որ բանի լեգիտիմությունից։ Դեբիլիկուս լեգիտիմիկուս, գժվել եք դուք, էտում եք կտեր տալիս, էտում համար եք դու, էտ ինչա։ Ինչ լեգիտիմության մասին է խոսքը։ Ձեզնից ով է լեգիտիմ այս պահին։ Եթե Հայաստանի որպես այդպիսին պետության լեգիտիմությունը հայտնվել է թուրքական յաթաղանի տակ, ու դուք ռուսից ոչ մի գարանտիա չեք կարող ինձ ներկայացնեք, ուզում եք գեներալ լինեք, ուզում եք չգիտեմ ինչ կալիբրի բիզնես գործիչ, քաղաքական գործիչ, չունեք, եթե ունեք հենց խոսացեք, ասեք ես այդ գարանտիաներ ունեմ։ Ինչի չեք բացատրում, ինչի մեր հետ չեք խոսում։ Ու ձեր պալատկան նստելը ինչ արդյունք է տալիս, այսինքն մենք այդ դրա արդյունավետությունը իրավունք չունենք քննադատենք, դուք շատ մեծ հերոսություն եք գործել պալատքում նստելով ու սելֆիներ անելով։ Բարմե Սարգսյանի հետ հանդիպելուց ինչի սելֆի չեք անում։ Նիկոլի հետ Ալենի բնակարանում հանդիպելուց ինչի սելֆի չեք անում գցում, սա սելֆի մեռած եք, չէ։ Հիմա մենք ամբողջովին տրվում ենք թուրքական խունտայի իշխանությանը, թե Հայաստանը ձեր կարծիքով օգտագործվելու է որպես խայծ, որպեսի ռուսը հանձին Թուրքիայի ձուկ բռնի, որտեղ է դրա երաշխիքը։ Որտեղից դուք գիտեք, որ այն ինչ որ կկատարվի Ռուսաստանի կամ Իրանի կամ Չինաստանի հետ, մեզ հանում է ռիսկային գոտուց, բնաջնջվելու ռիսկային գոտուց, որտեղ է դրա գարանտիան։ Ռուսական ռազմաբազան հաշիվ չի։ Ինչի դուք չեք գործել այն ժամանակ, երբ որ չկային մի սամալյոտ ռուս բժիշկներ Երևանում։ Հիմա պատճառաբանելու եք, քանի որ Նիկոլը շրջապատված է ռուս բժիշկներով, չեք կարող ոչ մի քայլի դիմեք, որտեղ կարող է այդ ռուս բժիշկները չգիտեմ ինչի մեջ հայտնվեն։ Ու ես չեմ կարծում, որ իրանք եկել են մենակ կորոնավիրուսը ստուգեն կամ չգիտեմ ինչ, եկել են որ վստահելն է, որ այդ անասունը կնստծվի սամայլոտի մեջ, որտեղ միշտ տեղ կա դավաճանական գործողությունների համար, ու կուղարկծվծվի Ռուսաստան։ Ինքը գնա Մոսկվա։
Կա ուրիշ ծրագիր, կա մի հատ նենց մի հատ չգիտեմ գիտաֆանտաստիկայի ժանրից ինչ որ մեկից խոստում տվել են, որ այդ ռուս բժիշկները եկել են с благими намерениями, ինչ են ասում, մեր հայ ժողովրդի հանդեպ, այսինքն ասենք այնտեղ բաներն են Սերբսկի ինստիտուտի բժիշկներն են, որոնք եկել են հոգեբուժական ինչ որ տենց գնահատական տան այս ապուշին ու հետո դուս են գալու ասեն քանի որ էսի դեբիլ է, այս ամեն ինչը որ կատարվել է Հայաստանի այդ դեբիլությունն է, մենք չենք ընդունում, այս դեբիլը պետքա գնա մի հատ խելամիտ չգիտեմ ինչը պետքա գա, հա, ու տենց Որ հեքիաթին եք դուք հավատում, ես ուզում եմ ընդդիմություն ջան, այս ձեն բուդդիզմ, այս բախի օդ, այս վիճակը, ես ուզում եմ դուք հիմնավորեք Ես ուզում եմ դուք բացատրեք որտեղ է այդ գարանտիան ու ինչ տեսակի գարանտիա, այդ հեքիաթից, այդ ձեր ծխածից մեզ է տվեք ծխենք, թե կարող մենք էլ ենք այդ նույն բանը մեկ է տեսար տեսնում, թե գեր գախտնիը, ոնց որ Դուբայում Վանեցյանի ստացած ծրարը, կամ Ծառուկյանի ստացած ծրարը Եդինայ Ռոսիայի հետ հանդիպման ժամանակ, այդ ծրարների բովանդակությունը, դուք հասկանում եք, որ ձեզ չի պատկանում, մեզ է պատկանում Մանավանդ որ դուք այդ երկու կուսակցությունները դուք միշտ վայիմե դեմոկրատիա, չէ՞ դու տես փողոց եք դուս եկել, այս անասունին բերել եք իշխանության։ Դուք իր այդ համագործակցել եք Մանվելի գլուխը կերակ, Ռոբերտ Քոչարյանի դեմ դատական գործեր, սրա նրա դեմ այնտեղ ձերբակալում շոուներ եք կազմակերպում, պարոն Վանեցյան, բացատրեք տենանք, էլի պատասխանեք այդ հարցին, հիմա իմանանք։ Եթե ածն սաղ ծախված է, բանակը սաղ ծախված է, չգիտեմ ինչ, դուք ինչ եք անում, դուք ինչ եք կոչվում ընդդիմություն, եթե դուք չընդդիմություն եք։ Ձեր ինչին հավատանք, մի հատ ինձ կպատմեք այդ կուսակցությունների ինչին եք դուք հավատում, ստեղ ներքևը գրեք։ Ինչ եք դուք սպասում այդ կուսակցություններից, հավատում եք իրենց, չեք հավատում, չգիտեմ, վերիշ է սաղ ազգը խաղում, 2.7 ամիսը։ Ու անենց հանգստությամբ այդ խոսնակ կոչվող կենթանին անենց հանգստությամբ է խոսում, որ տնտեսական չգիտեմ ինչեր կլինեն Հայաստանի համար, ինչ որ Նախիջևանի ճամփեն, չգիտեմ այս ապուշությունները, դուք դեբիլ եք։ Սիրիայում երկու մեծ մայրուղիներ կան, M4, M5, բացեք կարդացեք 10 տարվա պատերազմի ընթացքում այդ երկու մայրուղիների համար ինչ կռիվներ ա գնում ու դեմոգրաֆիկ փոփոխություններ այդ մայրուղիների 4 կողմում։ Ու ինձ ներկայացրեք, քանի տոկոս ոչ թրքական պատկանելության ազգեր էթնիկ փոքրամասնություններ էին ապրում մինչ Սիրիայում պատերազմը եւ քանի տոկոս տուրկոմաններ եւ վարձկաններ եւ թրքամետներ են ապրում այսօր։ Ինձ ներկայացրեք, որտեղ ես անդադ ասում եմ քարտեզներ նայեք։ Դες ինչի է թվում, որ Նախիջևանը, եթե դուք տակ այդ ճանապարհը հանգիստ մեղրին բացեք Ատեղ նույն իրավիճակը չի տևելու, կամ ռուս խաղաղապահը ինչ որ կարողանալու է պաշտպանի, կամ Ռուսաստանի ոչի բան չի լինելու, ու տենց Պուտին դյադյան հարատև իշխելու է, չգիտես ինչը մտածում եք անպայման պրոհայկական օրակարգով, չէ, ինքը հիմա գլոբալ մասշտաբով խաղաղության ղշի դեր է վերցրել։ Իրա մոտ չի ստացվում մերձավոր արևելքում, իրա մերձավոր արևելքի փորձը ինձ ապացուցում է, որ հələ որ չի ստացվում։ Ու Հայաստանի հետ բազարը այդ բրիտանա-թուրքական եւ իսրայելյան կոնգլոմերատը խաղում է մերձավոր արևելքի rule book-ով, ոչ թե Բելարուս, Մոլդովա, դաշը ոչ թե Ուկրաինա, այլ մերձավոր արևելք, այսինքն ստեղ ավելի ժոստկի է, ստեղ ավելի մարդատիաց է, ստեղ բնաջնջման էլեմենտները ավելի հզոր են։ Ու այսօր, օրինակ, Բրիտանիան այնպիսի քայլերի է դիմել post-Brexit-յան, որ Ղրիմի հանդեպ որոշակի սանկցիաներ թույլատրել են, որտեղ իրենց շահերից բխում է, որ Սև ծովում իրենք եւս կարողանան որոշակի կոմերցիոն նավագնացության մեջ շահույթ ունենալ եւ այլն, տարիֆներ են իջացրել եւ այլն, այսինքն որտեղ է գարանտիան, որ Պուտին դյադյան Ղրիմի հարցում սիրուն բազարներ չի անի Բրիտանիայի հետ, ասենք Ղարաբաղ ու вообще BP շահերը Կասպից ծովում, դրա դիմաց տալու բանով, փոխառության այսպես համաձայնությամբ։ Եթե արդեն իր ռեսուրսը այդ հարավ կովկասյան միջանցքով գազային նավթային արդեն հոսում հասնում է Եվրոպա։
Ես չեմ տեսել որևէ մի քաղաքական ուժ, որը ինձ ներկայացրել է ռուսական կողմի տված երաշխիքների այնպիսի մի կոնգլոմերացիա, ամենաբարձր մակարդակի, որով մենք ապահովագրված ենք բնաջնջումից։ Ես տեսնում եմ Թուրքիայի հետ համագործակցող Բրիտանիա, որը թույլ չի տալիս, որ ՆԱՏՕ-ում կամ ԵՄ-ում որևէ կերպ իրեն սանկցավորեն, ես չեմ տեսնում։ Դրա համար չի Արմեն Սարգսյանը թռավ չգիտեմ ինչ, Արմեն Սարգսյանն էլ կամ բոլոր ազգերի համար։ Եթե վերցնեք Սիրիան, եթե վերցնեք Իրաքը, նույն Քաթարը, նույն Էմիրատները, դուք կտեսնեք, որ թե ԱՄՆ-ում եւ թե Մեծ Բրիտանիայում, նույնիսկ անգամ Ֆրանսիայում, իսկ Իրանի դեպքում նաեւ Գերմանիայում կա որոշակի դիասպորա, որի մեջ կան կարկառուն մեծ կալիբրի գործիչներ, բիզնեսմեններ, հսկայական գումարների, որոնց դիմաց մեր ցանկացած օլիգարխ այսքանը, որոնք փորձում են օգտագործել այդ ներուժը իրենց երկրում բնակվող լիքը փող աշխատող, որպեսզի ազդեցություն գործեն իրենց հայրենի երկրների վրա։ Բայց այդ հայրենի երկրները դիմադրություն են ցույց տալիս նման ներթափանցողներին։ Իրենք դիմադրում են։ Եվ նրանց մեջ էլ կտեսնեք շատ քչեր, որոնք գոնե ինչ-որ չափով չեն փորձում իրենց հայրենիքի շահը չներկայացնել այդ երկրում, որտեղ իրենք ապրում են։ Սա ուղղակի բանալն է գազային նավթային պատերազմների խաղը։ Ես հələ որ բյուզանդական ծրագրով, այսպես ուղղափառության եւ այլն այդ ուղղությամբ ինչ որ մի պահ Ռուսաստանը ուներ այդպիսի կուրս, ես հիմա դեռևս այդ կուրսը չեմ տեսնում այս պահին, որովհետեւ Ռուսաստանը շատ սեղմված վիճակում է, ընդ որում Բայդենի Ամերիկայի Միացյալ Նահանգները ավելի նոր սանկցիաներ են դնելու Ռուսաստանի Դաշնության վրա, իրենք արդեն իսկ սկսել են այդպես կոչված խակերային հարձակումները պատեքստ ներկայացնել, որպեսզի նրանց ճնշեն, իրենք փորձելու են խաղարկել Թուրքիան եւ այլն, այս խաղը երկար տևելու է իրանց մեջ, բայց մենք այդ խաղի ընթացքում պետք է ունենանք չբնաջնջվելու որոշակի երաշխիքներ։ Այդ երաշխիքի թիվ 1 ապահովողը մեր միասնականությունն է, մենք ենք։ Այդ խաղերի գիտակցմամբ, որքանով որ շատ են գիտակցում այդ խաղը եւ կարողանում ենք պարտադրել ցանկացած իշխանության այդ ձևով մոտենալ խնդրին, մենք կարողանում ենք ինչ որ ձևով ներսից ինքնապաշտպանական սիրուն ֆորմուլաներ դնել։ Չի կարելի անդադ ասել Արմեն Սարգսյանը եկա մեզ էս արեց, այն մեկ եկա մենք արենք այնց անենք, որ դա չաներ ինքը։ Բայց այս նույն ուժերը, որ ես նշում եմ, իրանք նստել են Արմեն Սարգսյանի հետ զրուցել են, խոսել են, իր հետ եկել են ինչ որ համաձայնության, իրանք ուղեղները կերել է այդ անասունը, իրանք կտրուկ քայլերի փոխարեն սկսել են բաներ երթեր կազմակերպել քաղաքի տեսարժան վայրերով։ Չի կարելի է այտենց ուղեղից կույս լնել ու տենց ապուշությունների հետևից ժողովրդին տանել, հիմա էլ նստել են պալատկեքի մեջ, ասում են մենք պայքարում ենք, իսկ ժողովուրդը մեր հետ չի գալիս։ Ուրեմն քո պայքարի ձևը իրան հարիր չի, ուրեմն քեզ չի հավատում։ Դու իրան պետք է հարցնես, իմ ինչին չես հավատում, ես ասեմ քո սիրուն աշկերին չեմ հավատում, դե վապերք սիրուն չի։ Վաղտարը խիչ ես մտնում այդ անասունին վերցնում։ Հիմա ռուս բժիշկներով է շրջապատված, ավելի բարդացրեցին խաղը։ Ու այդ Ռուսաստանը իր գեոքաղաքական հարցերն է լուծում, ու ես իմ քանի հատ առիթ ստեղծեց, այդ նույն ԲՀԿ-ի համար, քանի հատ առիթ ստեղծեց մինչև սեպտեմբեր 27-ը, որպեսզի իրանք այս անասունին հանեն։ Իրանք չհանեցին։ Իրանք էլի վերջին վարքյանին ասին նախկիններն են մեղավոր, մենք չգիտեմ ինչ այս կոմենկոմ, դուս եկան ճառեր տվեցին, հելա գնացին տուն։ Նույն ուժերը, ու դուք ձեր սաղիդ լավ գիտեք, ով որ նեղանում է կարակի մեջից դուրս գա, ես ձեր հավեսը չունեմ, դուք երկիրն եք հիմա վաճառում, որովհետև դուք, ոնց ասեմ, քաղաքական մտքից կույս եք դուք։ Աններելի։ Այն աստիճան կույս եք, որ չեք հասկանում, որ կա քաղաքական կուսություն, вообще կա քաղաքական կուսաթաղանդ հասկացություն կա։ Ու ձեզ չի ներվելու սա, դուք չեք կարողանալու սրանից հետո ասել, որ մեղավորը մենակ Նիկոլը, դուք եք իրան իշխանության բերել, դուք եք իրան փշի արել, դուք եք Արմեն Սարգսյանի հետ նստել վեր կացել, այս ընթացքում հատկապես նոյեմբեր 9-ից հետո, ես որ ինձ որ մնա, ես կասեմ սեպտեմբեր 27-ից առաջ է դրանից հետո եւ այլն,
Բայց հիմա առավել եւս ինքը թողեց գնաց Լոնդոն աննասուն հայվանը, էլի կծախվի, հետ կգա մինչև այդ գործարքները ավարտի, ձեզ ինչ է խոստաց, ինչ են ասել, ձեզ ասել են Արևմտյան Հայաստանից, այն բանի Մայքլ Ռուբինի գրածի պես, որ իբր թե դուք անցում կունենաք դեպի հին մայրաքաղաք անի, Արարատ լեռան, ինչ որ այդ հատվածում մեր սահմանակից անի այդ մասշտաբով, ինչ որ տարած կտրամադրվի, որ ինչ որ ժամանակ հայերը ընդեղ ապրեն, առանց որևէ սուվերենության իրավունքների, ինչ որ միջազգային անկապ զոն կլինի դա, հետո որտեվ այդ տարածքները вообще մշակված չեն, ոչ ճանապարհներ, ոչ մի բան չկա այնտեղ։ Թուրքը միշտ է իմացել, որ այդ հողը Իրանը չի։ Ինքը 100 տարի գիտի, որ այդ հողը Իրանը չի։ Ինքը հիմա էլ գիտի, որ հələ Իրանը չի։ Ինքը դաժե եկավ զորքով մտավ, ոնց որ եկե մտել է Սիրիա, մտել է Իրաք, չգիտեմ ինչ էս կոմեն կոմ, ինքը գիտի, որ այդ Իրանը չի։ Նաման ինքը ընդեղ ոչ մի բան չի զարգացրել։ Հետո հայերը, էշե, շականջները ծափ տալով, ուղղից կույս գնալու են այնտեղ սկսեն ապրեն, սկսելու են ճանապարհները սարքել, ջրերի խողովակները շարել, ոնց որ Արցախը, չէ՞։ Սիրուն սախ կառուցել են, հետո մի հատ աննասունեկի ասել է, դի դժգույն դժբախ չգիտեմ ինչը հանեք տվեք, ու տես տվել են։ Հիմա էլ ընդ կգնա հայը, ոնց են սիրում ասել, քարից հաց կամեց, քրտինքով, չգիտեմ, խաղողի վազը աճացրեց, գինի քաշեց էս կոմեն կոմ, հետո եկավ չար թուրքը ու չգիտեմ ինչ։ Բա դեբիլ չես։ Այսինքն այդ միջազգային չգիտեմ ինչ զոնա գիտեք ինչի համար են դնում, որ այնտեղ դու բանակ չունենաս։ Այնտեղ դու ոչ մի ռազմաբազա չունենաս, քո անվտանգության համար, քո գլխի համար դու չես պատասխանատու լինելու։ Կամ ռուսը, կամ թուրքը, կամ ռուսն ու թուրքն իրար հետ։ Հետո սկսելու են ձեզ այդ 70 տարվա այդ բայկեքից պատմել, որ դուք ու թուրքերը կարաք իրար հետ լինեք եղբայրներ բան։ Միջազգային զոնն է։ Դրանից են խոստացել։ Դե թող Արմեն ջաջան նստի պատմի, այդ ինչ մի տենց layer of mysteriousness բան sense, այդ ինչ մի այդ լավ լուրը բա ինչի է տենց բանի տակ պահում են, խորհրդավորության քողի տակ պահում, ինչի։ Արժանի չենք մենք իմանանք, մենք էլ ենք ուզում այդ ուրախությունը կիսենք։ Ուզում ենք հասկանանք, այդ որ մի անասունի ուղեղն են այնց կերել, որ իրանց թվում է, որ Արցախը պետքա տալ, նախ, առանց որևէ մեկի կարծիքը հարցնելու, ոչ արցախցու, ոչ հայության, մեր բոլոր հերոսներից, գեներալներից, բանակից, եկեղեցուց, սարքելցի ծաղի առարկա, ստորացնել, նվաստացնել, ոչնչացնել, ունենալ ջղայնիկ սմայլիկ դնող անասուն զոմբո ֆաբրիկաներ, որով կտել կերցնել ժողովրդին, ի փոխարինումն ինչ որ sense անհայտ իրավական կարգավիճակում գտնվող իբրև թե Արևմտյան Հայաստանի կտորի, որովհետև հաշվարկել են իրենք այդ բրիտանա-թուրքա-իսրայելյան այդ անասունները, որ մենք էմոցիոնալ կապ ունենք Արարատ լեռան հետ։ Այսինքն հային Արարատ է ցույց տալի, չոքերը թուլանում է, ինստինկտ համասախրանինը պրծնում է, ինքը իր բանակը չի ուզում, իր չգիտեմ ինչը չի ուզում։ Հա, այտենց ռուսը հենց եկավ ասեց ուզում ստե ռազմաբազա դնեմ, ուզում անդե դնեմ, միանգամից պետք է ասի օքեյ, արի դիր, ու ոչ մի սուվերենության հայտ չներկայացնի ոչ ամերիկացուն, ոչ ռուսին, ոչ թուրքին, պետք է ասել։ Ով ասել, որ դա տենց է։ Ու նենց չի, որ ռուս քաղաքական դաշտում մենք չունենք մեր այս շահերը ներկայացնող գործիչներ, причем առանց փողի։ Որտեվ այն ինչ որ իրապես այդ արժեքների վրա հիմնված, մեր սուվերենության կոնցեպտների վրա հիմնված դեպի ավելի հզոր Հայաստան է տանում, բխում է ավելի հզոր ու կանոնացած ու հաստատված ռուս ժողովրդի շահերից, իմенно ռուս։ Ոչ թե եթիմությունը, որ հիմա է տիրում շատ հատվածներում Ռուսաստանի, այլ այն ինչ որ ռուս ժողովուրդը ուզեցել է ստեղծի ու անտակ Անգլիան տակից քաշել է, ու հիմա էլ է քաշում։ Հենց այսօր ասում եմ, Ղրիմի առումով Բրիտանիան թույլատրել է սանկցիոն համակարգը Ռուսաստանի հանդեպ։ Ես ինչ իմանամ, որ հանուն դրա հիմա իրանք այդ բժիշկ-մժիշկը որ ուղարկել են, այս անասունի, հա, այդ Ղարաբաղի հանձնելը դրա հետ կապված չի։ Իրանք ինչ համաձայնությունների են եկել, մենք գոնե պետքա իմանանք պետական այրերի մակարդակով, ու այդ պետական այր կոչվածները նախկին կամ ներկա, այսինքն նախկինում իշխանություն ունեցած, չեք զգում, որ դուք պետքա դուրս գաք մեր հետ խոսակ, մենք եթիմ ենք մեր երկրում։ Կամ այս ինչի պետքա խնդրեք, որ ինքը գա հայազգին փրկի։ Այդ խնդրովի է դա։ Ու խաղ չկա։ Ես ոչ մի խաղի մեջ ներգրավված չեմ, ես ինձ էփում եմ, թափում, միշի չեմ կարում քնեմ, չեմ կարում ուտեմ, ոչ մի բան չեմ կարում անեմ։ Ես ուզում եմ իմանամ, այդ դյադերը ոնց են, ինչ են իրանք, այտենց ինչ ինֆորմացիա ունեն, որ իրանք շատ հանգիստ են։ Ու այս ամբողջ օրը կարդում եմ, իմանամ, ուզում եմ գտնեմ այդ ինֆորմացիան, որ իրանք ունեն, որը ես չունեմ։
Եթե Արևմտյան Հայաստան պետքա տան կամ չգիտեմ ինչ, ոնց են տալու, երբ, ինչ կոնցեպտով, որտեղ է դրա երաշխիքը։ Ում հետ ենք մենք համագործակցում, թե Հայաստանը այդ խայծն է, էլի եմ կրկնում, որը դրվելու է Ռուսաստանի կարտին, որ ինքը տենց ձուկ բռնի Թուրքիայից։ Երաշխավորված է, որ դա այդպես էլ կլինի, որտեվ ես տեսնում եմ ռուսների եւ իրանցիների հետ մեր հարաբերությունների խզում։ Այդ 2500 անուն ապրանքը, որի պրթե Իրանից բերում են, որի պրթե Թուրքիայից չբերեն այս կոմենքում, во-первых, մենք չպետք է Թուրքիայից որևէ եսիմինչ առնելուց լինեինք։ Մենք կարանք դա կազմակերպած լինեինք, причем 6 ամսով։ Ինչի 6 ամիս հետո ինչ ալնելու, որ հետո էլի բացելու եք Թուրքիայից ապրանք բերեք։ Այսինքն դուք ուզում եք, որ Թուրքիա լինի 6 ամսից։ Եթե այսօր այդքան երկրներ կան, այդքան տեղեր կան, որոնք ինչ որ այսպես ճնշում են գործադրում Թուրքիայի վրա։ Մտե Սաուդական Արաբիան ու Էմիրատները ամբողջ Քաթարն են առնում Թուրքի քթիտակից հանեն տանեն։ Որտեվ իրանց պետք չի։ Սուննիտական մշակույթը գողացող թուրքական պետություն պետք չի իրանց։ Մենք ինչի՞ այդ գործում չկանք։ Որտեվ Ռուսաստանը որոշել է Թուրքիայի հետույքը ազատի, որտեվ մի հատ անասուն միտք ունի։ Իրա կարծիքով ինքը տենց Թուրքիային անց կսիրաշահի, որ Թուրքիան ՆԱՏՕ-ից դուրս կգա, ՆԱՏՕ-ի տակից դուրս կգա, կմտնի իր տակ, եթե ինքը Թուրքիայի հետ հավասարի պես է այսօր խոսում։ Ու այդ որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ից դուրս եկել, կամ ՆԱՏՕ-ն թույլ է տալու, որ լինի կենտրոնական ասիական ՆԱՏՕ առանց այդ հիմնական ՆԱՏՕ-ի ներկայության, այն ինչ որ հիմա ներկայումս կոչվում է Աբրահամյան համաձայնություններ, այսինքն Էմիրատներ, Սաուդական Արաբիան շուտով, Էմիրատները շուտով նաև Քաթարը, Սուդան, Բահրեյն, Քուվեյթ, Օմանը, մյուսը, որ Իսրայելի հետ համաձայնություն պետքա կնքեն։ Ես ես հիշեցնեմ։ Տրամպի գործունեության առաջին իսկ этаպից Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը ունեցել է հատուկ էմիսար Պենտագոնից, պաշտպանության նախարարությունը ունեցել է արաբական այսպես կոչված ՆԱՏՕ ստեղծելու համար։ Հիմնական պայմանը նա է, որ Ամերիկան այնտեղ անդամակցություն է ունենալու, իսկ Իսրայելը լինելու է դիտորդի դեր կամ մասնակից է լինելու, այսինքն նու դիտորդի կարգավիճակում, առանց քվեարկելու իրավունքի, բայց այդ ռազմական միությունը արաբական երկրների իրենց ցանկացած կայացրած որոշման մեջ չպետք է այնպիսի քայլերի դիմեն, որը հակասում է Իսրայելի շահերին, որտեղ գոյություն ունի Իսրայել, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Միացյալ պաշտպանական ռազմավարական համաձայնագրերի մի ամբողջ փաթեթ, ըստ որի Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց քաղաքականության մեջ, ցանկացած քաղաքական գործոնի մեջ, աշխարհի ցանկացած վայրում պետք է հաշվի առնեն Իսրայելի շահերը։ Դա կոչվում է ռազմավարական գործընկերների միջև հարաբերություն։ Եթե ես համարեմ, որ մենք Ռուսաստանի հետ ունենք նման ռազմավարական, ստրատեգические партнеры եւ այլն, որտեղ այն գարանտիան, որ Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիայի կամ Ադրբեջանի կամ կենտրոնական Ասիայի երկրների հետ հարաբերություններում անպայման նախապայման է դնում Հայաստանի Հանրապետության, ընդհանրապես հայության շահերը հարգելու նախապայմանը։ Ինչի է այսօր արաբ էմիրացին, արաբ սաուդցին, արաբ բահրեյնցին, որը մինչ ոչ վաղանցյալ Արհամարանքով էր խոսում հրեական ժողովրդի մասին, անգամ սիոնիզմի մասին, այսօր հարգանքով է վերաբերում Իսրայելին, Իսրայելի հետ խոսում այսպես հարգարժան ձևով, իսկ ես չեմ տեսնում, որ Ռուսաստանը որևէ ձևով այնպես համակարգի իր հարաբերությունները կենտրոնական Ասիայի կամ մյուսի հետ, որ իրենց խոսելաձևում մեր հետ ունենան նորմալ վերաբերմունք։ Ես գտնում առաջինը մենք դա պետքա պարտադրենք։ Ես այսօր տեսա ձեզնից շատերը հեսա մի հետարքիր հոդվածից խոսամ, մեկ վարքյան այսօր բոլորդ գրում եք ցասմամբ, թե ինչպես է Ալիևը այսպես հայտարարություն տարածել, որ դուք հայերով չպետքա հայ պաշտոնատար անձինք չպետք է այցելեն Ստեփանակերտը բլա, հետո բավականին թուլակամ ու անողնաշար հայտարարություն Ստեփանակերտի լվացքներով շարունակաբար հիացող Աննա Նաղդալյանի կողմից, որ էփացավիցի ծաղնաբերում, բայց ես դրանից առաջ մի բան ա եղել, մեկ վարքյան, մի հատ այստեղ պետք է հետ գնամ նորություններում, որպեսզի ձեր համար կարդամ։ Բենա լեպտոն, ինքան նորություններ եմ դնում։
Հեսա կգտնեմ, դες կասեմ։ Նախ եւ առաջ հրապարակվել էր թուրքական մամլո միջոցներում, այսինքն ոչ միայն ադրբեջանական, այն ինչ որ ասվել է Ալիևի կողմից, նախ եւ առաջ հրապարակված է եղել Daily Sabahում։ Azerbaijan criticizes Armenian minister's illegal visit to Karabakh. Դեռևս 3 շաբթի օրը Ադրբեջանի արտգործնախարարությունը խոսել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի այցի մասին, այսպես էլ գրվել է the illegal visit of the Armenian foreign minister Aray Avazyan to the Karabakh region of Azerbaijan, where he met Karabakh region of Azerbaijan. Where he met with representatives of the puppet regime and signed the documents, contradicts the trilateral statement of November 10, does not comply at all with the framework of peace, security, cooperation. Իրանց ասելով այդ հայտարարությունը, որը ստորագրվել է նոյեմբերի 10-ին, բացառում է պաշտոնատար Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձանց այցը Արցախի Հանրապետության տարածք, այստեղ իրենք Արցախը անվանում են Ադրբեջանի մաս։ 3 շաբթի օրն է եղել այս հայտարարությունը արտգործնախարարության կողմից, այսօր խոսվել է Ալիևի կողմից, այսինքն մենակ այսօր է սրան պատասխան տրվել ու Նաղդալյանը ասում է, որ այդ հայտարարության մեջ չկա այդպիսի կետ, որը բացառում է կամ բաների Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձանց այցը բլա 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 բլա։ Ես չգիտեմ ում հավատամ, որտեվ Աննա Նաղդալյանը հեքիաթ պատմելու փոխարեն նախ եւ առաջ պարտավոր է այդ հայտարարություն կոչվածը հրապարակայնացնի, որ մենք կարդանք։ Այսինքն կակ մինիմում այդ ընդդիմություն կոչվածը պետքա պահանջեր հիմա, այդ սա հայտարարությունը դներ տարածքներով, մարածքներով, ինչը որ պետքա հանձնվի Էսյանեյան, այս բոլորը մեզ պետքա դնենք պատմեին։ Իսկ դարը փորձը ցույց է տալիս, որ երբ որ հիմա սենց Ադրբեջանի կամ Թուրքիայի մամուլն է խոսում, հղում է կատարում այդ հայտարարությանը, սովորաբար ոչ թե իրանք են ստում, այլ ստում է հայկական կողմը, հանձինս իր մանյաչկա Գրիգորյանների եւ լվացքով հիացող Աննա Նաղդալյանի։ Ես անընդհատ այդ շեշտելու եմ, որովհետեւ դուք չգիտեմ ինչ եք, էլի։ Ամենահայատյաց իշխանությունն եք, որը երբևէ գոյություն է ունեցել ու ես չեմ հասկանում։ 3 շաբթի օրն է եղել այդ հայտարարությունը, բայց հայկական Facebook-ը այսօր այդ ցասումը ապրում բան սենց էլի, ոնց արդեն Ալիևը սենց բաներ է ասում, Ալիև ուրիշ բաներ էլ ասում։ Ալիևի ասելով այդ հունվարի 11-ին, որ պետք է այս անասունի բերման ենթարկեն Մոսկվա ու ինքը ստորագրի եւ այլն, ինքը արդեն դե ֆակտո վաղուց իր համաձայնությունը տվել է։ Ու շատ մարդիկ այսօր եղել է, որ կապնվել են, ասել են, բա դե ինչ պետք է անի ինքը, բա ոնց անի, չգիտեմ ինչ, ինքը կարա ինքն իրան գյուլի։ Ու ինքը դրանով կարա մաքրի իր բոլոր մեղքերը։ Ես առաջ չափազանցության եմ ասում, որտեղ ինքը որոշել է լինել պետության ղեկավար ու տարբեր պետություններ նման քրիտիկական պահերին ունեցել են ղեկավարներ, որոնք եղել են այնքան տղամարդ, որ ինքնաոչնչացել են ու դրանով արձանագրել են փաստը, որ իմ ժողովուրդը չի կռանում ոչ մեկի առաջ։ Կամ առնվազն պետքա լինի այդ քաջ մարդկանց 10,000 հոգանոց խումբը, որը կարա մտնի այդ անասուններին վերցնի։ Դե ես ասել եմ կոնկրետ 3 քայլ, որ անհրաժեշտ ինձ այդպես մի գրեք, էլի, խնդրում եմ, ես մանկամտություն է, ես 2.5 տարի է կոնկրետ քայլերը պատմել եմ, պատմում, ունես չի, որ այդ քայլերը անող չի եղել։ Ես սա հենց հիմա այսքան որ խոսում եմ, ասում կոնկրետ ինչ քայլեր պետք է արվի։ Չինարեն եմ խոսում, մի գրեք էլի տենց պոպուլիստական բաներ, կոնկրետ ինչ քայլ, կոնկրետ դու հիմա վեր ես կենում, գնում մտնում ես այդ անասունին վերցնում ես։ Օրինակ, հավաքում ես թաղի տղեկին, գնում ես վերցնում ես։ Կոնկրետ։ Փակում եք օդանավակայանի ճանապարհը, ոչ մեկ ոչ միտեղ չի թռնում։ Բոլոր օդանավակայանների։ Ռուսական զինվորական օդանավակայաններն հետո որտեղ կարող է անասունին ընդուս թռցնեն։ Գնացեք, փակեք։ Կոնկրետ էլի չբացատրեմ, իսկականից դուք լուծում չունեք, սաղի ձեռով ոտը կապված է, նոր տարի եք նշում։ Ինքը տղամարդ է այնքանով, Աստղիկ ջան, ինչքանով ինքը շարունակում այս ամեն ինչը իրականացնել։ Ազգը դրել է կապիտոլիումից է խոսում, կամ ես ծիծաղս գալիս է вообще գլոբալ քաղաքական գործընթացներից, ոնց որ սենց չկանք էլի։
Տրամպին ներկայացնում էին որպես հակագլոբալիստ, Տրամպի համար դոշ տվող աննասուն Հայաստանի մեջ էլ կան, այդպես ժողովուրդ քաղաքական ընդդիմադիր դաշտում այդպես մարդիկ կան։ Տրամպի շահերից բխող գեոպոլիտիկ բառն էլ օգտագործող մի հատ աննասուն բլոկ կա, որը եզություններ է գրում։ Ի պաշտպանություն դրանք որոշել են, որ Տրամպը գլոբալիստ չի, որտեղ աննասուն են, յետիմ են։ Ես ասում եմ հերիք է ուղղակի կույզ վիճակում այս ազգը ապրի։ Ինչ բացատրեմ ուրիշ։ Այսօր մենք գիտենք կա այդ հայտարարությունը, որը պետք է ստորագրվի, մենք գիտենք ամսի քանիսին է դա լինելու մոտավորապես, մենք գիտենք ովքեր են դա անելու, ու ես չեմ տեսնում ոչ մեկ հելնի ինչ որ բան անի։ Ասում եմ կոնկրետ ինչ պետք է անենք, փակեք, չպետք է ինքը թռնի։ Չգիտեմ, այնտեղ Օնիկ Գասպարյանի մոտ ցույց արեք, իր տան մոտ, ասեք ինչ չես բռնում այդ անասունին։ Չունեն այդ 17 կուսակցությունները այդքան ռեսուրս չունեն, դուրս գալու ես չեմ հավատում, այսքան չեմ հավատում, որ իրանք ռեսուրս չունեն։ Կամ իրանք ունեն ինչ որ մի պայմանավորվածություն, որը կամ շատ հայատյացիա, կամ շատ հայամետ է, երկու դեպքում էլ գաղտնիք են պահում, իսկ դա արդեն անընդունելի է, որտեվ այդ գաղտնիք պահելն էլ ընդունելի չի։ Մեկ երկրորդը որտեղ են իրանք երաշխիքները։ Թեկուզ եթե լինի այն կոնցեպտը, որ իբրև թե Հայաստանը ապրելու է չաղ ու բախտավոր ինչ որ Թուրքի հետ առևտուր անելով, որտեղ են բնաջնջումից մեզ ազատող, մեր իրավական պահանջները բավարարող երաշխիքները։ Երաշխիքները ստուդիու сейчас, ինչի ոչ մի ընդդիմություն դա չի պահանջում։ Ինչի դուք ցասում չեք ապրում, երբ որ ընդդիմադիր դաշտի ինչ որ ղեկավարներ գնում հանդիպում են Արմեն Սարգսյանի հետ։ Դուք ինչի եք սահմանազատում Արմեն Սարգսյանին Կոկոլիկից կամ Կոկոլին Արարատ Միրզոյանից կամ Արարատ Միրզոյանին Տիգրան Ավինյանից կամ Ավինյանին մնացած մանր կճղակավոր խոշոր եղջերավոր անասուններից։ Դուք ինչով եք, ինչի վրա եք հիմնվում, որ չազգային ժողովի աննասուն հայվան կրիծին շիշ բռնողների թիմը ինչ որ մի հայամետ բան է անելու։ Եթե իրա մեջ չկա հայամետության եւ հայագիտակցության այսքան նշուլ չկա ու հենց այդպես պայմյոնը այդ որ ասում եմ թուրքա բրիտանա իսրայելյան այդ սաղ այդ ծրագիրը պայմյոնը ընտրված են որպես այդպիսին մեկը մեկից դեբիլ աննասուն հողավաճառ են մեկը մեկից դեբիլ են ես դες պետք է ապացույց ցույց տամ դուք ինչի չեք եթե դուք ԲՀԿ-ից եք ինչի չեք պարտադրում որ ձեր կուսակցության ներկայացուցիչները չգնան ազգային ժողով Ասեք չէ, սա լիգիտիմ ազգային ժողով չի, ինքը իսկականից լիգիտիմ ազգային ժողով չի։ Իրա ստեղծված օրից սկսած։ Ինչի են իրանք իրանց կողքը նստած։ Հիմա ինքը գնալու է ստորագրի հետ գա, հետո բոլորը ասեն կոկոլը անասուն է, կոկոլը եզի հայվան է, կոկոլը էսա կոկոլը են, բայց դուք սաղը օգնել եք, որ այդ սաղ իրականանա։ Դուք եք մեղավոր ուրեմն։ Ինչի չեք պահանջում, որ Վանեցյանը բացատրի ինչ էր այդ ծրարի մեջ, ինչի ինքը այն ժամանակ չի ձերբակալել կոկոլին ու մնացածին, եթե էտա ԱԱԾ-ի կանոնադրությունը թելադրում։ Ինչի չեք պարտադրում, որ Օնիկ Գասպարյանը գնայս աննասուններին ձերբակալի, եթե իր գործունեությունները օրենքով պահանջում են, որ ինքը գնա այդ քայլին։ Ինչի դուք շտուրմում չեք մտնում դատախազություն։ Լայվ կամերաներով դատախազին ասեք, այս քեզ Մեղադրականը այս քեզ հիմնավորումները հենց հիմա մենք էլ քո հետ ախպեր ջան ոչ մի բանից մի վախեցի կոկոլիկը իրավունք չի ունենալու ժամանակ չի ունենալու որևէ ձևով կոդեմ կամպրամատու չգիտեմ ինչ օգտագործի արի գնում ենք իրան ձերբակալելու այդ ես պետքա ձեզ ասեմ ինչպիսի քայլերի դիմեք 21-րդ դարում եթե դուք դնեք սենց պուչ չգիտեմ ինչ search անեք երեք քանի հատ ես իմ ինչ կկա կամ ջին շարպ գիրքը նստեք կարդացեք էլ պալատկեքի մեջ նստած ժամանակներում Նեսա YouTube-ով ես search անեմ, տեսեք ինչ կգա, ռուսեր եմ պրիչում, անես չէ, որ դուք ասեք դե հավես չկա գիր կարդալու բան։ Նեսա գրեմ ջին շարպ, պրոստը գժալու համար էլի։ Նեսա Демократы не могут противостоять диктатуре и защищать политическую свободу, если они не способны действенно применять собственную силу. Что нужно делать? Вот на этот вопрос отвечает книжка, больше похожая на такую брошюру «Руководство к действию», изданная проектом InLiberty.ru
автор, сотрудник Института Альберта Эйнштейна. И мне, как человеку безумно далекому от политики, представляет для меня, как не политической деятельностью различных политических сил, либеральных каких-то. Лик от диктатуры к демократии. Джин Шарп, аудиокнига на русском. The next кацан картак, аудиокнига палатка колесо. Random с помощью которой можно оказывать влияние на власть и препятствовать другим группам или правительству, когда те несправедливо ущемляют их интересы. Отдельные люди, не входящие в такие группы, обычно не могут оказать значительного влияния на остальное общество, тем более на правительство, не говоря уже о диктатуре. И если диктатура лишит такие сообщества автономии и свободы, народ становится беспомощным. Если же сообщества эти держат под контролем или заменяют суррогатами, их можно использовать для господства над отдельными людьми и над целыми слоями. Зависит от множества факторов, в том числе от абсолютного и относительного соотношения сил, а также... Ես ասկկցեմ, 2 ժամ 45 րոպե, սաղ աուդիոկնիգա պատում է, ինչեր կարան անեն, ով որ 3 քայլ է ուզում, Ջին Շարպը դիկտատուրը к դեմոկրատии, կարդացեք մեջը սաղ պատմած է ինչ պետք է անեք։ Ու այս մի գրող է, ես կարամ սենց մի 10 հատ գրող, այսպես մի հատ search անելով, ինչու սենց как организовать демонстрации, մարդու մտքի տեղ լինի։ Որ հարցով ենք հավաքվել։ Ես այդ հարցով չեմ հավաքվել, ես գտնում եմ, որ ունի ընդդիմություն այդ ռեսուրսը, ես գտնում եմ, որ ընդդիմությունը չի գտնվում in a mental block, հա ինքը սենց տարապանքների մեջ այնքան խորընկած է, որ չգիտի ինչ անի, ու չգիտի ոնց ցույց կազմակերպի, ու չգիտի ոնց առաջնորդի մարդկանց, ու չգիտի ոնց մտնի մի հատ անասունի կանդալի տանի։ Ես չեմ գտնում, որ մեր խնդրեմը դա է։ Ես չեմ գտնում, որ ես լայվ արել եմ, որ մենք հավաքվենք դրա համար, որպեսզի իրանց սովորացնենք։ Ես չեմ գտնում, որ ԱԾՊ աշխատած պարոն Վանեցյանին պետքա որ ինչ որ մեկը լայվի ընթացքում պատմի թե ոնց կարելի է ցույցը կազմակերպել այնպես, որի տրամաբանական ավարտը լինում է, կոկոլիկին կանդալելը ու տանելը։ Եթե տենց ոնց ասեմ, եթե ինքն է եղել ԱԾՊ-ից, ու ինքը չի կարողանում դա անի, ես շատ մեծ հարց ունեմ իր այդպիսին լինելու վերաբերյալ, բայց քանի որ իր ընդունակությունները ես որ լսում եմ ինքը խոսում է, անցած ճանապարհը, սովորած տեղը, շրջանակը շփման եւ այլն, ես չեմ կարծում, որ ինքը չգիտի, որ ինքը mental block-ի մեջ է, որ ինքը չգիտի ոնց գտնի ճանապարհ։ Ես չեմ կարծում, որ այդ խնդիրն ենք մենք լուծում։ Ես ուզում եմ լուծել այն խնդիրը, թե ինչու որոշ ընդդիմադիր ուժեր ասում են մեկ բան եւ անում այլ բան, եւ ինչու իրենց ներկայիս նախաձեռնությունները չունեն այն արդյունավետ ելքը, որը պետք է որ ունենային։ Դե ուրեմն չի ուզում կանդալի, ուրեմն մենք այդտեղից պետք է սկսենք։ Դա համար ասում եմ, կամ они тоже в деле, ու այդ դեպքում կարա լինի իրանք համաձայն են, որ մենք մեր պահանջատիրությունից հրաժարվենք եւ թուրքերի հետ սկսեն ինչ որ իրանք այտենց ախպերություն ընկերություն, տոլի սովետնա հետ հավաքվում, տոլի չգիտեմ ինչի, ինչի դեպքում իրանք պետքա մեզ դնեն այն երաշխիքները սեղանին մեր հետ բաց քննարկեն, որը իրանք տվել է, ասենք ռուսական կողմը կամ չգիտեմ ամերիկյան կողմը կամ բրիտանական կողմը, ըստ որի հա ախպերներ ջան, դուք չեք բնաջնջվելու, ես իրանք այդ դեպքում հարց ունեմ տալու, դու ինչ իրավունքով ես վերցրել իմ պահանջատիրական իրավունքը 100 տարիների, իմ արևմտյան Հայաստանի հանդեպ, Արցախի հանդեպ չգիտեմ ինչը զոհաբերել, հանուն երկու հատ պոեզի գծի Թուրքի հետ, պալյուբոմն ինքը պետք է պատասխանի այդ հարցին։ Կամ եթե մի հատ շատ մեծ հայամետ, այնքան հայամետ, որ դաժե մենք չենք կարող պատկերացնենք ինչ որ գործարքի մասին է խոսքը, ըստ որի արևմտյան Հայաստանը տալու են, չգիտեմ ինչը տալու են, մնում է մենք Արցախը տանք, սաղ Հայաստանը տանք, սաղովս գնանք թաղվենք, սաղ երեխեքը դառնան գերի, սաղս գնանք բայրակտարների տակ լեշ պարկենք, բզիկ լնենք, բանակը փագենք, սաղ եկեղեցի փագենք էսյանեյա, այդտեղ եմ ուզում հասկանամ։ Այդ ինչ հեքիաթ են իրանց խոստացել, իսկ եթե հեքիաթներ չի, իրանք բանալ նպրոստը, այս գործարքի մեջ ծախել են երկիրը, ոնց որ կոկոլենք են անում, այդ դեպքում մենք ում այդ գործ ունենք։ Ես դրա համար եմ հավաքվել, ես այդ եմ ուզում հասկանալ, ոնց կարա ԲՀԿ-ի չափ, Վանեցյանի չափ, Դաշնակցության չափ, Էնմյուսի չափ, կրերեք սաղի տանները չգիտեմ, այդքան ռեսուրս ունեցող ուժերը չիմանան պայքարի ձև, այդ ոնց է լինում։
Դուք դրան հավատում եք, ես չեմ հավատում։ Իրանց գրած ստատուսներին չեմ հավատում։ Ես այսօր որ կարծում եմ որոշակի ինդիմադիր դաշտի գործիչների Facebook-ներ, որտեղ իրանք բացում են ասում են, նա գնալու է եւ ստորագրի, նա որ մեզ այսպես արեց, նա որ մեզ այնպես արեց, հետո լայքերը հավաքվում է, չգիտեմ ինչ։ Ասում եմ, հետո դու Երևանում ես, դու ունես հսկայական ռեսուրս, իրանք ունեն եւ գումարներ, եւ մարդիկ, եւ ինտելեկտուալներ ուժ, եւ գործելու ընդունակներ ուժ, ես ուզում եմ հասկանամ, այս 5 էլեմենտները իրանք պատրաստվում են իմի բերեն ու գնան այդ քայլերին։ Թե իրանք էլ են հավայի բիսեդկա քշող։ Ես այդ եմ ուզում հասկանամ։ Ես չեմ ուզում իրանք ստատուսները կարդամ։ Սաղ սփյուռքը իմ մոտ լիքը տարբեր երկրներից, Իրանից հայություն կա, Լիբանանից կա, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Կանադայից, անգամ ասիական երկրներից հայեր կան, արաբական աշխարհի երկրներից։ Մենք հերու գտնվելով ու սաղս կարանտինների տակ ու չգիտեմ ինչ, մենք ոչ մի բան, մեզ ասեք այդ ուժը, մեզ ասեք ինչ է իրանց պետք։ Հոյդայի դրսի ուժը, դուք ոնց եք պատկերացնում արտահերտի չգնալը։ Դուք ինչ չեք ասում, մենք չենք գտնում, հա ոչ միայն որ դուք կոկոլի հետ քննարկելու բան չունեք, այդ քիչ է։ Ինչի՞ մենակ ՀՀԿ-ն մինչև այսօր ասել, որ իրանք արտահերտ չեն ուզում, կոկոլի ու չգիտեմ ում հետ խոսալ չեն ուզում, իրանք գտնում պետք է լինի փրկության կոմիտե։ Այն մյուսները դուք ասում եք, կոկոլի հետ քննարկելու ոչ մի բան չունենք, ինչի չեք ասում, որ արտահերթել չեք ուզում։ Ինչի չկա քաղաքական որոշում ձեր բոլոր միասնական հարթակի կողմից, ըստ որում ոչ միայն Վազգեն Մանուկյանը ձեր միասնական թեկնածուն է, այլ նաև դուք ունեք կոնկրետ ճանապարհաքարտեզ, որով դուք ապօրինի եք համարում սաղ չազգային ժողովն ու այս անասուն հայվանությունը, ու դուք գնում եք միայն բունտերի լեզվով խոսալու պայքարի։ Ժողովուրդն է մեղավոր։ Դուք եք ժողովրդին մեղադրելու, ոնց որ այս անասունը ասել է, որ արտահերթի չի գնալու։ Ասել է, որ արտահերթ չի ուզում։ Իրանք կարող է կոկոլի հետ չեն խոսում։ Կոկոլը գնա, բայց Արմեն Սարգսյանի հետ իրանք խոսել են, թե չէ։ Արտահերթով են ուզում, պարլամենտական ճանապարհով են ուզում։ Ինչ են իրանք ուզում։ Եվ ինչի մեկ-մեկ հոգով են ասում, եւ ոչ թե բոլորով հանդիպում, բոլորով կամերաների առաջ, բոլորով լայվով ասում։ Ինչու բոլորով չեն խոսում։ Եթե փորձեք գտնել, դրեք։ Ինչ են ասել, ասել են արտահերթ չեմ գնալու, ես արտահերթ չեմ ուզում։ Վազգեն Մանուկյանը ինքը միասնական թեկնածուն է։ Իրանք դե ֆակտո իրենց գործողությունները տանում են այնպես, որ տանեն արտահերթի, որ չլինի փրկության կոմիտե։ Ինչ է ասել, կգրեք հղումները, Ծառուկյանն էլ է ասել, ինչ է ասել է, որ արտահերթ չի գնալու, ինքը ասել է իբր թե հանդիպման ժամանակ, ասել է, որ իրան ասել է յանմ թե հրաժարական տա։ Իսկ իրա ուժը գնում է պարլամենտ, որտեղ իրանք ուզում են պարլամենտական ճանապարհով, այսինքն Արմեն Սարգսյանի ասածով, տանել արտահերթի։ Իրանք չեն ուզում փրկության կոմիտե։ Իրանք չեն ուզում փրկության կոմիտե, որտեղ այդ կոմիտեն ստեղծվում է, գալիս է իշխանության, դե ֆակտո եւ դե յուրե, երբ որ լինում է փրկության շարժում, իրանք այդ շարժումը մարեցին։ Առնվազն 4 դեպքեր, առնվազն 4 օր եղել է 35,000-ից 50,000 հոգի մարդ, որոնք պատրաստ են եղել գնալ կտրուկ գործողությունների, ու ոչ ոք չի առաջնորդել, ոչ մի ինդիմադիր ուժ չի առաջնորդել, այդ 3 ուժերից ով որ ասում են, իրանք չեն առաջնորդել, որտև իրանք փրկության կոմիտե չեն ուզում, ես չեմ հավատում իրանց ոչ մի խոսքի, իրանց ես ոչ մի բանի չեմ հավատում, ես գտնում եմ, որ պարլամենտական սեսիաներ չպետք է լինեին, որ մենակ ԿՊ-ն նստեր ընդե, էշեշ դուս տար, մենակ իմ քայլականները նստեն պարլամենտում, էշեշ դուս տային, ու այդ ջեբիշուն անասուն ԼՀԿ-ն, անասուն արևմտյան պրոյեկտը, որը պատրաստ է Հայաստանը պարկասի պրոստը սենց Ռուսաստանի տակ առանց որևէ նախապայմանների, որտեղ հիմա այդ է ձեռնտու։ Նազարյանովը ասեց, եթե չեք ուզում արտահերթի կստանաք հերթական, մենք չենք, դուք հասկանում եք, որ դե ֆակտո մենք ֆորս մաժորի մեջ ենք,
Մենք չենք կարող ոչ մի ընտրություն հիմա կատարենք։ Մեր դեպ պատերազմ է գալիս։ Դուք նստելու եք ընտրարշավներ անեք։ Ու ձեզ թվում է ալենչիկները ու այն բարբաջողլուները էլի այդ նույն բրիտանա-ամերիկյան ռեսուրսով չեն կարողանալու գան իշխանության ու զավթեն, այնց ոնց որ էս անասունն է զավթեն։ Հա, Ծառուկյան կենտրոնը ցույց է տվել կոկոլի ելույթը, մի հատ կհաստատենք։ Իզաբելա ջան, երևի դուք նոր եք միանում, առաջին ինչ կանեի ես եւ հարց երկրորդ, իսկ ինչու այստեղ չես։ Որովհետեւ ես այդտեղ չեմ, որովհետեւ ես տեղից եմ խոսում ու լավ եմ անում։ Ու այդ չի էական ու դրա համար չենք մենք ստե հավաքվել։ Եվ ես ասել եմ ինչ կանեի ու ես դրա մասին խոսում եմ։ Երևի դուք լայվին նոր եք միացել, ու ես առաջին լայվս չի։ Ու ես քաղաքական կուսակցություն չեմ, ես քաղաքական ուժ չեմ, ես քաղաքական հավակնություն չունեմ։ Ես խոսում եմ 17 ուժերի մասին, որոնք եկել հայտարարել են, իրանք են միացյալ ճամբարը, իրանք ունեն միացյալ տեխնացու։ Ու ես ուզում եմ իմանամ, իրանք ինչի այն տրամաբանությամբ չեն առաջնորդվում, որը խոստանում էին։ Ու ինչ են իրանք հետին դռնով անում բանակցություններ։ Ու պետք չի ստեղ սլակը շուրտալին վրա, ես ոչ մեկի չեմ ասել, հետևիցս եկեք գնամ ազատագրեմ, չգիտեմ ինչ։ Ես վերլուծաբան եմ, վերլուծում եմ, դուները չի գալիս մի նայեք։ Այսը թազա կֆուր է։ Չգիտեմ ինչ հարցեր են տալի։ 17 կուսակցություն չեն կարողանում, իբր թե ինչ որ բան անել, ու մենք այդ կուտը պետք է ուտենք, ու մեղավորը հայ ժողովուրդն է, ու թե ես ինչից եմ այստեղից խոսում, ինչ եմ այստեղից խոսում, որտեղից խոսամ, երեխեք ջան։ Իմ տունը ստեղ է։ Չեք ուզում մի լսեք, սփյուռքից չխոսան հայերը։ Մենակ դուք առաջնային իրավունք ունենք։ Ու դրա մասին ուրիշ լայվեր ունեմ, գնացեք այն ու вообще սենց գրողներին հանելու եմ էջիցս, այ քեզ բան։ Ինչի մասին ենք խոսում, ինչ ենք բացատրում, չգիտեմ։ Դուք գրեք ստեղ կարծիքը, տենց մարդիկ կան, չէ՞, իրանց անպայման պետք է ասեն, ինչու այստեղ չեք։ Իսկ որ այդտեղ լինեի, ի՞նչն էր դա փոխելու։ Դուք այդտեղ եք, ինչի չեք անում։ Ես այդ նույն հարցը ձեզ տամ, ուսած իրար միս ուտենք։ 17 կուսակցություն չեն կարող կենտրոնացնել այն ռեսուրսը, որով իրանք կարան հունվարի 11-ից առաջ մի հատ անասունի վերցնեն տանեն 17 կուսակցություն չեն կարա ու դրա մեղավորը մենք ենք։ Եթե ես ես լայվ եմ անում իրանց քննադատում եմ, դրա պատճառով իրանք չեն կարողանում Նիկոլին հանեն, really? Ինչի է կենտրոնով ցույց տրվել կոկոլի ելույթը։ Չգիտեմ հիմարեն թե չէ, իրանք գրում են ինձ տենց հայտ են ուղարկում, չես ընդունում նեղանում են, ասում եմ ես ուզում եմ կոմենտներում լինեմ, գալիս են սենց եզություններ են գրում, իրանք ոչ մի բան չեն նայել։ Ու այդ ցույց չտված ալիքները հիմա իրանք ուզում են փակեն, որովհետև կենտրոնի տերը ինքն է ուզում գա իշխանության ու այդ զռռում է։ Այն մյուսն էլ ինքն է ուզում գա իշխանության ու այդ զռռում է։ Իսկ ես ասում եմ որ դա նշանակում է, որ այս ամեն ինչը իրանք ոչ թե հանուն հայրենիքի են անում, այլ հանուն մարդիկ իրանք շահի։ Ու ես ունեմ полный իրավունք այդ իրականացնելու։ Այդ բարձրացնելու, դրա մասին խոսելու։ Իմ էջն է, ես տեղից խոսում եմ, այնց ոնց որ ուզում եմ ու իմ ասածը հասանելի է բոլորին։ Մենակ փող պետք է ուղարկենք, մենակ պետք է չգիտեմ ինչ անենք ու մենք չխոսանք, հա, սփյուռքից։ Հենց որ իրանց կարծիքին չի համընկնում, ինչի ես այդտեղից խոսում, լավ եմ անում խոսում եմ, որտեղ ունեմ մասնագիտական որոշակի պատրաստվածություն սրա մասին խոսելու։ Դուք որ ոչ մասնագետների լայվեր եք նայում, հելնում եք 2-7 տարի առաջ Աննասունձևի փողոց եք փակում։ Ինչի է ԲՀԿ-ն Վանեցյանը առհասարակ կոկոլիզմի կողքը կանգնած եղել։ Ինչ են իրանք պոպուլիզմի կողքը կանգնած եղել։ Ինչ ես այս հարցը չտամ։ Չտամ այս հարցը։ Ինչ են իրանք կողմ եղել, որպեսի Արցախյան հերոսների անցած գործը իրանց հետ միասին ջուրը լցնեն։ Ինչի։ Ինչի է այսքան փող նետվել, որպեսի ինչպես որ Էրդողանի Թուրքիայում զոմբո ֆաբրիկաներ աշխատեցվել, որպեսի միայն Էրդողանյան գաղափարախոսությունը լինի երկրում, ու այդ բրիտանական նախաձեռնություն է, ինչու նույն ծրագիրը իրականացվել է Հայաստանում եւ ինչու ես որպես մասնագետ չպետք է այդ համեմատեկանները տանեմ եւ դրանք բացատրեմ ձեզ։ Ինչու։
Ինչու երբ որ Սփյուռքի Գլենդելի կարտոլները ձեզ խոսում են, ասում են, որ դուք պետքա գնաք ու ձեր երկիրը փլեք, ու իրենք թե աղանդավոր են, թե չունեն մասնագիտական պատրաստվածություն, թե օխլոկրատիա ու չգիտեմ զիբիլոկրատիա են քարոզում, դուք գնում եք դրա հետևից, բայց երբ որ ձեզ ինչ-որ լայվ են բացատրում, որտեղ պետքա սովորել, ու տնային աշխատանք ու գործով ապացուցել, որ դուք հանուն հայրենիքի եք այստեղ հավաքված, ոչ թե հանուն աթոռի, հանկարծ մեր այս խոսքերը ձեր շահերից այլևս չեն բխում։ Որտեւ ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ ու կխոսամ, ես ուրիշ ոչ մի երկրի քաղաքացիություն երբեք չեմ ունեցել։ Ու ձեր լևոնիզմի հետևանքն է, որի մի ամբողջ սերունդ դրսում է։ Ու Լևոնի ձակ կոկոլի պատճառով հենց այդ հարցերը գրողները սպասում եք, որ բացվի, որ դուք էլ գնաք։ Շատ հետաքրքիր կլինի իմանալ, որ դուք նաև դրսից եք գրում, դուք էլ եք դրսում ապրում, դա շատ հետաքրքիր։ 9 միլիոն սփյուռք ունեցող ազգը նստել է ինչ-որ 3 միլիոն, 9 միլիոնին ասում է դու մի խոսա, really։ Ես ուզում եմ ձեզ հարցնեմ, դուք ինչպես կարող եք վստահել դրանց, ովքեր նստել են պալատկեքում, ոչ մի բան չեն անում, որտեղ չկա ոչ մի միասնականություն։ Իրենք իրենց խոսքին տեր չեն կանգնում։ Ես ինչի չպետք է դրան, ինչ-որ sense հարցականի նշան տամ։ Այսինքն ԲՀԿ-ի արկածախնդրության կամ Վանեցյանի արկածախնդրության հետևանքով մենք հայրենիք կորցնենք, որովհետև ինչ-որ տենց պոլիտկարյակ նստի խնդիր կա ու չի կարելի դրա մասին խոսել, ինչի չի կարելի ով ասել։ Ու եթե իրենք նույն նախկինները վատն են, մենք լավն ենք, դուդուկն են նվագում, ու իրենք հիմա փաստացի պալատկեքում նստելով ասում են մենք պայքարում ենք հանուն հայրենիքի, բայց ժողովուրդը դեբիլա չի գալիս։ Որովհետև իրանք այս ձևով դառնում են ինչ-որ sense նախընտրական քարոզարշավ ասա։ Որ հետո գնան ասեն, տեսեք մենք պալատկա ենք խփել, երեք եմ ասել, փակեք Աբովյանը, փակեք Նալբանդյանը, փակեք Ամիրյանը, փակեք Տիգրան Մեծը, թող մնա մեկ ճանապարհ, որը դառնում է դեպի դատախազություն։ Ատեղ դրեք վրանները։ Իրանք շատ են սիրում, որ ես այդտեղ լինեմ, որ անպայման իմ բերանն էլ փակեն, իմ գլխին էլ սարքեն, իրանք իրանց բոլորան շարունակեն իրականացնել։ Իրականում դրսից խոսող այս տեսակ մարդիկ կամ այս տեսակ կոնցեպտները իրանց շատ մեծ աստիճանի դիսկոմֆորտ են պատճառում։ Ու լավ է, այդ դիսկոմֆորտի երեսից դուք պետք է սկսեք կամաց հայրենիք սիրել։ Որտեւ այն ինչ որ հիմա է կատարվում, ես ոչ մի ընդդիմադիր, օրինակ ես վաղը, եթե բացեմ իմ էջը, ու ես տեսնեմ այդ 17-ի ղեկավարներից որևէ մեկը մի հատ լավաշա գրել, պատմելով թե ինչքան քխնա Նիկոլը, որ հեսա կգնա, կստորագրի, չգիտեմ ինչ, ես իրան պրոստը սենց այդ կոմենտը ջինջելով եմ, իմ լրահոսում ինքը չպետք է երևա։ Որտեւ ես կուսակցություն չունեմ, ես չեմ եկել ձեզ հայտ ներկայացնել, որ ես պետքա ձեզ բոլորիդ փրկեմ, դուք եք եկել այդ հայտը ներկայացրել, մենք էլ ամեն ձև ձեզ աջակցել ենք, մենք 2 ամիս է այս խայտարակությունը ապրում ենք, որտեւ դուք մեզ խոսքեր եք տվել։ Ուր է ձեր խոսքը։ Ուր է ձեր խոսքի իրականացումը։ Ես այդ նույն ընդդիմություն կոչվածներին 2 տարի է, ես ինչքան Պասոբյաններ, ինչքան դու բան, ինչ եմ ասում, խրախուսանքներ եւ այլն ներկայացնելով ինչա պետք անել այսպես այնպես։ Այս ինչա։ Արտուր ջան, ես են մնացած լայվանողներից չեմ, որտեղ դուք ասում եք, կարող եք ասել ձեր տեսակետը Սյունիքի շուրջ ստեղծվածի գալիքի մասին, եթե կարելի է, քանի որ ամենաոչ շահավետ իրավիճակում հայտնվել է Սյունիքը, ոչ, ես ասում եմ, որ պետք է մեծ դիտարկել ամեն ինչ, ու ես այտենց պոպուլիստական բաներով չեմ զբաղվում։ Ես գտնում եմ, որ ամբողջ հայ ազգը մենակ մի հատ խնդիր ունի։ Պետք է մտնի ձեր ուժն էլ, որտեղ դուք կարծում եմ դուք այնտեղ ամուր սարի ինչ որ տեն շահեր եք, չէ՞, ներկայացնում եք, թե չեմ սխալվում։ Դուք բոլորդ այսօր մի հատ խնդիր ունեք, ոնց անեք, որ ամսի 11-ին կամ որևէ այլ ամսաթվի այս անասունը չստորագրի։ Խնդիր ունենք այն իրականացնելու, որը կոչվում է ԱԾՊետ Արմեն Աբազյանին թույլ չտալ թռնել Բաքու, որտեղ ներկա է գտնվելու ոչ միայն Ադրբեջանի ազգային անվտանգության ղեկավարությունը, այլ նաև ներկա է գտնվելու Թուրքիայի ազգային անվտանգության ծառայությունների ներկայացուցիչներ։ Խնդիրը հանուն հայրենիքի է, ոչ թե Արցախի հարցը առանձին։ Ձեր խնդրումը կներեք, անձամբ ձերը չէ։ Ձեր ընկալումը հիմնականում այդ ներսի ապրողների, մենք էլ ցած դրսի ապրողներով ձեզ ինչ որ բան ներկայացնենք։ Ձեր խնդիրը, որ դուք քաղաքականությունը, գյուղաքաղաքականությունը նայում եք անձնավորված եւ օբյեկտավորված ինչ որ մի կոնկրետ, չգիտեմ, գյուղի կամ եսիմ ինչի վրա, այսինքն ձեզ տալիս է այդ բրիտանա-թուրքական ծրագիրի առհասարակ, ձեզ տալիս են օրակարգ, ասում են Սյունիք,
Կամ ասում են Արցախ, 2 տարի Արցախի գլուխ ուտելուց ասում են Արցախ։ Դուք մենակ խոսում եք Արցախի մասին, դուք գլոբալ ինչ կլինի Հայաստանի հետ չեք կապում։ Այդ իսկ պատճառով այն ինչ որ կոչվում էր Արցախը պահպանել, Արցախի հերոսներին, հերոսապատումը, ազատամարտը պահպանել, ինչի մասին սա լայվերս են, նշանակում է անվտանգ պահել ամբողջ Հայաստանի անվտանգության դարպասները։ Այդ իսկ պատճառով ես անընդհատ ընդհանրացրել եմ, բերել եմ, հասցրել եմ այն կետին, որ Թավշյա իշխանությունները խունտ այն տրոյական ձի, որը պետք է հեռացվի։ Այսինքն ոչ թե մենք, բայց Արցախում չէ որ եթե Վիտոն սենց էր, իսկ հետո Արայիկը նենց, բայց Իժոյի մասին որ սենց բաներ են պատմում, հետո Իժոն սենց սիրուհիներ է ունեցել, հետո Իժոն հանդիպեց Խուճուճին, հետո Խուճուճը, ես ձեզ ասում եմ Սանտա Բարբարայի փոխարեն, ես ձեզ ցույց եմ տալիս այն Տարկովսկի, okay? Տարկովսկի եթե նայել եք, շատ ուրախ կլինեմ, որովհետև գեոքաղաքականությունը գլոբալ մակարդակով ընդհանրապես Տարկովսկու մեջ է պետք գտնել, իսկ Սանտա Բարբարան այդ սեմուշկեն ու պոպկորնը։ Իմ լայվերում սեմուշկա պոպկորն չկա։ Ես ձեզ խոսում եմ տարածաշրջանային զարգացումների մասին։ Եթե ձեզ ընդունելի չի, մի լսեք։ Ու մի նեղացրեք, այսինքն նեղ, ավելի ներկայացրեք են ինչ որ ասում է։ Նախորոք ներկայացնում են մեզ այդ ոնց է լինում, որ նախորոք իմանալով չեն կարողանում դեմն առնել, բայց ուզում որ սովորական քաղաքացին դա կարողանա։ Հենց այդ է։ Անի ջան, ոնց ասած մեզ կուտը տան, դիպ իրանք եթե տեղյակ են, իրանք չունեն այդ ռեսուրսը դրա դեմն առնելու։ Ասենք ԱԱՑ-ում հիմա թեկուզ 10 հոգի հայամետ հայրենասեր սպաներ չկան, որ ոբշեմ աներեն ինչ որ Վազգեն Սարգսյանը կաներ։ Գնալու է ԱԱՑ-պետը թուրքերի տազիկների հետ հանդիպումների։ Ինչի ոչ մեկ դա չի կանխարգելում։ Ինչի դրա դեմը չի առնում։ Ուզում եք Սյունիքը փրկեք, ԱԱՑ-պետը չպետք է Հայաստանի տարածքից դուրս գա։ Նիկոլը չպետք է որևէ տեղ վերընկած լինի, լակած կամ չլակած վիճակում։ Իրանք ոչ լեգիտիմ են, իրանք կապիտուլյանտ իշխանություն են։ Այդ է ձեր խնդիրը, Սյունիքը չի խնդիրը։ Խնդիրը Սյունիքի գլխին սարքողներին հանդուրժելն է։ Իրենց համար Սանտա Բարբարա մեքսիկական սերիալ են նայում։ Գյադեք էս կողմ, գյադեք այն կողմ։ Իրանց ասում ես չէ, քո հայրենիքը ավելին է, քո ազգային ժառանգությունը, քո մշակույթը, ինքը ավելին է, դու քաղաքակրթություն ես, դու չգիտեմ ինչ է, ինքը ասում է, բայց մի գեղը ոնց չգիտեմ ինչ։ Հենա շուրնուխը հանձնում էին։ Ինչ չգնացիք փակեք։ Դուք այդտեղ եք, չէ, դուք հերոսներ եք, դուք բոլորին լավություն եք անում, այդ Հայաստանում ապրելն դարձել է միացած մեդալ։ Մենք մնացել ենք Հայաստանում ապրում ենք, չգիտեմ ինչ, ուրեմն մենք ձեզ սաղը սպարտքենք։ Դուք ինչ գիտեք, մենք ինչի ենք դրսում ապրում։ Ձեր կարծիքով բոլորով գնացել է Եվրոպա, գնացել են դայակ բան աշխատեն, ու ինչ որ մեկի անպայման տուալետ մակրող եք ներկայացնում։ Այսինքն, եթե Պաղեստինյան ազգը, Իսրայելի ժողովուրդը, նույն ճապոնացիները, նույն պարսիկները, իրենց հսկայական, գերհսկայական սփյուռքը եւ հույները օգտագործում են որպեսզի իրենց պետական շահերը, իրենց ազգային շահերը այլ երկրներում առաջ տանեն, մենք սա կատարելու փոխարեն ասում ենք ինչի՞ սփյուռքը խոսում ու կարծիք հայտնում։ Ասեն, երբ որ ես 2-7 տարի առաջ դուս եմ եկել ասել եմ կոկոլը ձեր սաղի տիրումերը այն բանից է անելու, ու դուք սաղը իմ մասին ես ինչ ռոլիկներ եք նայում, ինքնաբավարարվում եք։ Ու ձեր միակ խնդիրն է, ինչի է այս աղջիկը դրսից խոսում, այլ ոչ թե այն, որ ինչի եմ ես ասում, որ կոկոլը ձեր սաղի մաման այն բանից անելու։ Էլի ես եմ մեղավոր, այդ դրա համար ես ձեր կողքը չեմ ապրում։ Որտեվ այդ տեսակ մենտալիտետը չի կարա պետություն ստեղծի։ Ու դուք չգիտեք ոնց սփյուռքի ռեսուրսը օգտագործեք։ Միակ անգամը, որ օգտագործել եք, այդ եղել է կարտոլ քիսոյի մակարդակով սեփական տունը քանդելու համար։ Կարտոլ քիսո լսելու հետևանքով հայ ազգը նստել է, սեմուշկա չրթելով նայել է, ոնց է հայը իր տունը վառում, որ թուրքին չմնա։ Որտեւ այն մնացած սփյուռքահայերը, որ ավելի բարդ բաներ են ասում, ստացվում է աղվեսի դունչը խաղողին չասեմ, ասում է խաղողը խակա։ Սաղ դարձան գեոպոլիտիկներ, սաղ դարձան չգիտեմ ինչեր։ Այս աղջիկը խիա Իրանից խոսում, այս աղջիկը խիա Սիրիայից խոսում, բայց ինչ կապ ունի ստեղ Թուրքիան։ Ինչ է պատմում Սիրիայի քրդերի հետ ինչա կատարվել։ Ես հիմա դուք ինձ ասեք ինչի եք պատմում։ 2 տարի առաջ ինչի եք պատմում։ Ամենաառաջին լայվ չեմ արել, ձայնագրել եմ, տեսանկարը հանել եմ, դրել եմ նյութ, պատմում եմ ինչա կատարվել Իրանի միջուկային համաձայնագրերի հետ։
Այդ ընդդիմադիր ուժերից մեկը ինչ որ տենց խոսացել է կամ բան չէ, իրանք հիմա արտագրում են, իրանք 2 տարի պրոստը արտագրում են, անունը չեն տալիս, ոչ մի բան չեն անում, վերցնում թխում են, որտեվ իրանք օրակարգը ուրիշ է։ Իմ օրակարգը այն է նշանակում, որ դու քո պաշտոնը, քո աթոռամոլությունը, քո շահը դնես մի կողմ հանուն հայրենիքի, ու այդ ձևով քեզ ռեպրոգրամիրված անելով դու քո երկրին բերես շատ մեծ շահ, ավելի մեծ, որից եւ դու էլ կօգտվես առանց աթոռ ունենալու։ Իրանք չեն պատկերացնում ոնց կարելի է ունենալ ամեն բան, ստանալ կյանքից ամեն բան առանց աթոռի։ Իրանց համար աթոռ չունենալը ոնց որ օդում կախված գրավիտացիայից զրկված ինչ որ տենց վիճակ լինի վակուումային։ Ու այդ է տարբերությունը։ Ես չեմ կարող ոչ հայրենասեր տարի կողքը կանգնեմ նստեմ շնչեմ ու չգիտեմ ինչ։ Ես այսօր ցանկացած հույնի հետ խոսամ, ավելի ճիշտ է գնահատում իմ հայրենիքի արժեքը, իմ ազգի արժեքը, քան շատ Հայաստանից հայեր, որոնց հետ ես կարող եմ գրեմ ինչ որ մի բան։ Ու այդ է մեր խնդիրը։ Այնպես որ այսօրվա լայվը սենց է ստացվում, ես կարամ սենց ժամերով այս ամեն ինչը խոսեմ, բացատրեմ եւ նորից հարցեր բարձրացնեմ եւ այլն եւ այլն։ Բայց ես խնդիրներ ունեմ, հա, հիմա էլ մեսեջով են գրում, ինչ կարող ենք անել։ Կարող եք լայվը նայել սկզբից եւ ոչ թե մեսեջ գրել, ինչ կարող ենք անել։ Պետքա բունտ արվի, պետքա ոչ մեկ տանը չնստի, պետքա բոլորդ գնաք այդ կուսակցություններից է թե ումից է պահանջեք, որ գնանք կտրուկ քայլերի։ Եթե չեն գնում կտրուկ քայլերի, բացատրեք ինչու։ Ոչ մեկ տունը չպետք է նստի։ Դուք գիտեք ամսի 11-ին թռնելու է, ինչի չեք փակում ճանապարհները, ինչ գործ ունեն ռուս բժիշկները вообще այդ սաղ վարչապետած դասին բուժազննում կատարելիս։ Ես չեմ կարծում, որ այդ եկել է կորոնավիրուս բացահայտելու կամ չգիտեմ ինչի համար։ Այդ որպեսի գարանտիա անեն, որ հայերը կգնան ու կստորագրեն։ Այսքանն է։ Ես ուրիշ բան չունեմ ավելացնելու, ես ոչ ինքնահաստատվում եմ, ոչ չգիտեմ ինչ, ես ոչ մի կարիերա չեմ ուզում, ոչ մի աթոռ չեմ ուզում, ես ուզում եմ բարձրացնել հարցեր, որ եթե Երևանում նստած հսկայական ռեսուրսներ ունեցող քաղաքական գործիչները, որոնք գնում հանդիպում են Կոկոլի եւ Արմեն Սարգսյանի հետ, ինչի են ձև տալիս, թե իրանք ընդդիմություն են կամ իրենք պատրաստ են գնալ ավելի խիստ եւ կտրուկ գործողությունների։ Ուզում եմ անամ երբ է այդ կտրուկ ու խիստ գործողությունը։ Այդ ու որ մարդիկ այդ ստատուսների տակ լայք չդնեն, երբ որ ընդդիմադիր գործիչները տենց բաներ են գրում, լայքը հավաքի չարժանացնեն, կամ որ տեսեք Նիկոլը նստելու է, լույա, նստեցնողը մինչև ամսի 11-ը կնստեցնի, ոչ լայք դրեք, ոչ հետևեք, ոչ մի բան, պարտադրեք, որ իրանք լսեն քաղաքացու ձայնը։ Իրանք պետք է մեզ լսեն, ոչ թե մենք իրանց լսենք։ Այդպես է դեմոկրատիան աշխատում, դեմոսը մենք ենք, իրենք հայտ են ներկայացրել մեզ առաջնորդելու, մենք էլ ասում ենք մեր առաջնորդելու համար դու պետք է մտնես, կոկոլիկին կանդալես ու տանես։ Եթե չես կարող, ուրեմն դու մեր հետ չես։ Այսքանը։ Մերսի որ լսեցիք, sorry եթե երկար խոսեցի, ձեզ մաղթում եմ լավ երեկո, հաջողություն։